Para de ser ele rainha que snege. Aha. Միանումենք։ Ուրեմն նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր հետաքրքրվում են իմ առողջությամբ։ Ասեմ, որ այո, ուրեմն 3 ոտքիս հետ պրոբլեմ ունեի, որտեվ դրա առաջին օրը երեխաներին Disneyland-ը տարե 14 ժամ ոտքի վրա եմ եղել, ոտքը սուրել էր, բժշկի գնացել, դրա համար չկարողացա ժամանակին տեղ հասնեմ եւ ուրեմն live միանամ։ Բայց այսօր, ինչ տարբերություն, այսօր մենք միասին մի քանի հարցեր պետքա քննարկենք։ Ուրեմն շնորհակալություն բոլոր նրանք, ովքեր ինձ մայրաբար, ուրեմն առողջություն էին մաղթում, հատկապես այդ կանանց։ Շնորհակալություն ձեզ, դուք լրացնում եք իմ մոր պակասը։ Ձեզ առանձնահատուկ շնորհակալություն։ Ուրեմն եկեք քննարկենք մի երկու թեմա, ճիշտ ասած, այս շատ թեմաներ կան, շատ հետաքրքիր թեմաներ կան, Քոչանի դատավարությունից սկսած, ինքնաթիռների հետ կապված եւ այլն։ Սակայն այսօր ես մի հատ թեմայի մասին եմ մենակ ուզում խոսալ, ուրեմն որտեղ դա շատ իրոք շատ հետաքրքիր թեմա է, ուրեմն Ստամբուլյան կոնվենցիայի մասին է խոսքը, որը այսօր շատ բարձր ու մեծ քննարկումների, բոլոր հարթակներում կատարվող քննարկումների, ուրեմն թեմա է դարձել այսօր։ Սակայն միջև դրան անդրադառնալը, մի բան եմ ասեմ, ուրեմն անցած շաբաթ աչկովս ընկավ ուրեմն քոչանական կադրերից մեկի ստատուսը Յանիմ իմ վերաբերյալ, որ Յանիմ ինձ պետքա բերեն Հայաստանում, ուրեմն ինչ որ խո տարածացնեն եւ այլն եւ այլն, թեթեվակի անդրադառնամ ուրեմն դրան, իրա մի քանի layer, մի քանի տակ սալերից երևում էր, որ բուսական ուրեմն դիետայից ինքը բան չի հասկանում, որ ինքը վաստակավոր պիցա ուտող է, ու այս պարագայում կարծում եմ, որ Քոչյան իր պիցայի մեջ մի երկու շերտ բաստուրմա ու ուրեմն շաուրմայի էր դրե փաթաթել, դրա համար ինքը այդ ստատուսը գրել էր։ Այդ հետաքրքիրը գիտեք որնա, որ այս ստատուսից հոգեվարքի մեջ ընկած մի քանի լրատվամիջոցներ, որ տարածել էին, ուրեմն այդ դրանից հետո իմ հետևորդների թիվը 400 հոգով ավելացավ։ Ես ուրشادիր նայում եմ այդ պահերին։ Հարցը հետևորդները չեն։ Ես երբեք չեմ ուզեցել հետևորդներից համար։ Ես հակառակ ուզում եմ հետևորդներ նոր կառավարության համար եւ հետևորդներ Աստծո համար։ Սակայն հարցը նրանում է, որ ինձ շատ սկսեցին գրել, որ Քրիստինե ջան, հեղափոխությունից քեզ փնտրում էինք, աննդ չգիտեինք, քեզ դուխով աղջիկ գիտեինք, ու ես տեսանք այս հոդվածը, ստեղ եկան քո էջը ստուգեցին, ու տեսանք, որ դու ես։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ այդ բոլոր լրատվամիջոցներին, այդ մարդկանց դեպին ցուցություն ցույց տալու համար։ Շնորհակալ եմ, որ հետո էլ կասեն Հայաստանում անվճար ոչ մեկ ոչ մեկի համար չի աշխատում։ Փաստացի դուք ինձ համար անվճար աշխատում եք, ինձ համար PR եկանում, որի համար ես ձեզ անչափ շնորհակալ եմ։ Ուրեմն այս թեմայով, հա, ի դեպ, իսկ ինչ վերաբերվում է այդ բուսական դայտին, մի բան էլ հաստատ կարամ ասեմ, որ ավելի լավ մարդ հալալ կանաչ խոտ արածի, քանզ թե ասենք ձեր նման մի քանի անգամ կերած հետ տված պիցա ու հետն էլ աշխարի քֆուրները հետը ուրեմն ուտի ու չմարսի։ Այնպես որ ես ընդհանրապես վիրավորված չեմ, ես շատ նորմալ եմ տանում, կապիկի ուղեղից չտարբերվող ուղեղով մարդկանց, այտենց մտկով միայն կարող ենա երևակայությամբ էս թրջիկներ ունենան, ու դրա համար նորմալ է։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, որ ասում եք, թե վիրավորված եք եւ այլն, պետք չի վիրավորվել։ Նման մարդկանցից պետք չի վիրավորվել։ Միայն դուք հանգիստ նստեք եւ հաշվեք ձեր հետեւորդների թիվը։ Ուրեմն սա մասին։ Հիմա եկեք խոսանք կոնվենցիայի մասին, Ստամբուլյան կոնվենցիա մասին, նրանց ինչա ներկայացնում Ստամբուլյան կոնվենցիան։ Նախ միջև էս թեմայի ծանրադառնալը, ուզեմ մեկ անգամ եւս ճշտել, ուրեմն որ ես, Քրիստինե Հալաջանես, ոչ մի կուստակցություն չեմ պատկանում, ոչ մի հասարակական կազմակերպության չեմ պատկանում, ոչ մեկի շահերը չեմ ներկայացնում, Սորոսի կողմից էլ չեմ վճարվում։ Նախորոք եմ ասում, որպեսզի այս թեմաներով, եթե սկսեն հոգեվարքի մեջ ընկնեն հերթական լրատվամիջոցները, հիշեն, որ իրանք ապավել են հետևորդների քանակ, ու հիշեն այս ուրեմն նախադասությունը իրանց ուրեմն այդ մեկնաբանության մեջ դնեն։ Հիմա ես կինեմ, բնականաբար հետաքրքրված եմ կանանց իրավունքների պաշտպանությամբ, ես նաև քրիստոնյա եմ եւ բնականաբար պաշտպանելու եմ նաև քրիստոնյաների իրավունքները, ինչպես նաև բոլոր մարդկանց իրավունքները քրիստոնեական կանոնադրության համաձայն։ Okay, հիմա եկեք քննարկենք ինչ եմ ուզում սրանով ասեմ։
Նախ եկեք հասկանանք ինչ է այնպես ներկայացնում Ստամբուլյան կոնվենցիան։ Շատերս լսում ենք, բայց այնպես կոնկրետ չենք հասկանում։ Մեկն ասում է կնոջն է պաշտպանում կանանց երեխաներին, մեկն ասում է ինչ-որ երրորդ սեռի է պատկանում, ինչ-որ երրորդ սեռի, ուրեմն ինչ-որ խմբեր են ստեղծվում, եսի մի վալեն ու վալեն։ Եկեք հասկանանք, Ստամբուլյան կոնվենցիան, ուրեմն կոչվում է Ստամբուլյան կոնվենցիա, որտեվ դա այդ քննարկումները եղել է Ստամբուլում, Եվ առաջինը ստորագրել է Թուրքիան, դրա համար այդպես է կոչվում, եւ իրոք այնտեղ մեկը ասաց, որ ինչ-որ խորհրդանշական է, որ բռնատիրություն հանդիսացող երկիրն է հենց այս ուրեմն դոկումենտի տակ առաջինը ստորագրում, բայց դե այդքանով խորհրդանշականը մի կողմ թողենք ու խոսանք փաստերի մասին, ոչ թե խորհրդանիշների, ոչ թե ինչ-որ մեկի երևակայության արդյունքների, ոչ թե ինչ-որ հատուկ այդպես ինչ-որ մեկի մտքերի մասին, այլ փաստերի մասին եկեք խոսանք փաստացի, ինչ ա ներկայացում իրան Ստամբուլ կոնվենցիան։ Ուրեմն Ստամբուլյան կոնվենցիան 84 ուրեմն իր մեջ կանադրությունն է պարունակում մի քանի չապտերներով եւ ստորագրվել է մոտավորապես 40 ուրեմն չէ 47 երկրների ստորագրվել է 34-ի կողմից եւ վավերացվել է 34-ի կողմից։ Ուրեմն 11 հոգի ստորագրել, բայց չեն վավերացրել, ինչպես նաեւ Հայաստանը։ Եվ չի ստորագրել երկու պետություն։ Որքեր ունենք այդ պետությունները, որ չեն ստորագրել, ասեմ Ռուսաստանն ու Ադրբեջանը։ Ուրեմն հետաքրքիր կոմբինացիա է ստացվում։ Աշխարհի ինձ ամենայնպես հայտնույն ամենաբռնատիրական երկու երկրներից երեքից երկուսը, որտեղ հիմա 3-ն են հանդեսանում Թուրքիան, Ռուսաստանն ու Ադրբեջանը, երեքից երկուսը չեն ստորագրում այդ կոնվենցիան։ Այսօր բացում ես լրատվամիջոցներով Ռուսաստանը տեսնում ես ինչ է կատարվում։ Ու բնականաբար աչքի է խփում կանանց հանդեպ իրանց արած վայրագությունները, փողոց շպրտելը, փողոցում քաշտելը, քացուտակ գցել ու տշելը այդ կանանց եւ ընդհանրապես մարդկանց։ Ուրեմն Ռուսաստանում այսօր փաստացի մի քանի իրավունքներ ուրեմն ոտնահարվել է։ Մի քանի իրավունք։ Առաջինը ազատ խոսքի իրավունքը, երկրորդ ազատ ցույցանելու իրավունքը, երրորդ մարդկային բոլոր իրավունքները ֆիզիկականից, ձեռականից բռնած, որ ենթարկվել են այդ ցուցարարները։ Ուրեմն բնականաբար այսպիսի երկիրը չպետք է վավերացնի, ասենց ասենք մի հատ ինչ-որ հրճակագիր, որը պաշտպանելու է մարդու, համենայն դեպս սպეციფიկ ինչ-որ մարդու, կոնկրետ մարդկանց, կանանց եւ երեխաների ուրեմն իրավունքները։ Մյուսը դա Ադրբեջանն է, որ աշխարհին է հայտնի իր բռնատիրական, ուրեմն հիմքերով կառուցած երկիր տեսակով, եւ իրանց մարդու իրավունքների ոտնահարման մտքի թռիչքները մեզ վաղուց են արդեն քաչ ծանոթ, ու մենք շատ լավ գիտենք, թե Ադրբեջանը իրանց ինչա ներկայացնում։ Ուստի եթե այս կոնվենցիան չի վավերացնում, չի ստորագրում երկու պետություն Ռուսաստանն ու Ադրբեջանը, իմ համար հարց առաջանում։ Իսկ ի՞նչ է իրանից ներկայացնում այս կոնվենցիան, քանի որ իրանք չեն ստորագրում, ուրեմն ես հետաքրքրված եմ իմանամ, թե ո՞մա կոնկրետ պաշտպանում այս կոնվենցիան։ Որտեղ ես սովորական մարդ եմ, անալիզ եմ ուզում անեմ, հասկանամ։ Ուրեմն հիմա անցնենք առաջ այդ փաստերից։ Հիմա կոնվենցիան ինքը իրանով ասում է, որ ինքը պաշտպանելու է կանանց եւ երեխաների իրավունքները, հատկապես կանանց։ Հիմա այդեղ մի քանի ուրեմն սպեկուլեյշն է գնում, խմբեր կան, որոնք ասում են, թե երրորդ սեռի մասին է խոսվում։ Հիմա ես ուրեմն կոնվենցիան այդ անգլերեն տարբերակով հանել եմ Վիկիպեդիայից եւ կարդացել եմ, որտեղ թարգմանությունը ես վաղուց եմ հասկացել, որ թարգմանությունով կարող են հանգիստ մարդկանց մանիպուլացիայի ենթարկել։ Շատ հանգիստ։ Ուրեմն հիմա ինձ հետաքրքիր է, այս թարգմանության մեջ ինչ մանիպուլացիա նրա գնում։ Ուրեմն այնտեղ խոսվում է երրորդ սեռի մասին, բայց ինչ կոնտեքստով է խոսում, եկեք մի հատ հասկանանք։ Ուրեմն նախ իրանց ինչա ներկայացնում երրորդ սեռ հասկացողությունը։ Ուրեմն երրորդ սեռը դա ոչ տղամարդ, ոչ կին, կամ կիսա տղամարդ, կամ կիսա կին, ինչ որս էս մի հատ ինչ որ հասկացողություն է, երրորդ սեռ։ Բայց միայն դա չի երրորդ սեռը։ Եթե դուք մի քիչ ուսումնասիրություն անեք, ինչ այնաս ներկայացնում երրորդ սեռը, ապա շատ հանգիստ կտեսնեք, որ դրա մարքան տարբեր մեկնաբանություններ։ Ոնակ Ամերիկայում կա նաև 4-րդ, 5-րդ, 6-րդ, այսպես ասած, սեռ, այսպես ու շատ երկրներում հիմա տենց գաղափարներ կա։ Ուրեմն կան կին տղամարդ, կա կանացի կին, կանացի տղամարդ, տղամարդկային կին եւ տղամարդային տղամարդ, ուրեմն 4 հասկացողություն, որ Ամերիկայում է օգտագործվում, ասեմ feminine, female, masculine male and feminine male։ Ուրեմն սրանք անգլերեն տարբերակներն են, որ 4-ը մասի են մարդկանց, ուրեմն բաժանում։ Սա որպես հասարակությունով ընդունված տերմիններ է, բնութագրելու ինչ որ կոնկրետ խումբ։ Okay։
Այսքան հասկացանք, բայց աշխարհում այլ խմբեր էլ կան։ Օրինակի համար այնտեղ կա միայն երթվյալ կույսերի խումբը, որոնք ուրիշ սեր են համարվում, կամ ուրիշ գրուպի մեջ են, այսպես ասած, խմբավորման մեջ են դրված։ Ու տենց լիքը տարբեր երկրներում, Հնդկաստանում այդպիսի տերմիններ կան, եւ ուրեմն Polynesian կղզիում կան, եւ այլն, եւ այլն։ Այսինքն ինչ է նշանակում երրորդ սեր։ Մենակ homosexual ու transgender չի հասկացվում։ Նաեւ հասկացվում են տարբեր խմբեր, որոնք տարբեր ձև են ընկալվում հասարակության կողմից։ Հիմա ուրեմն հասկանանք ինչ այս կոնվենցիան ասում երրորդ սեռի մասին, եթե դա հասկացողություն կա այդ կոնվենցիայի մեջ։ Մենք կոնվենցիայի մեջ ասվում է, հստակորեն ասվում է, որ կանանց տղամարդկանց եւ այլն, which is other, okay, anglerenov, այլն իրավունքների պաշտպանության, ուրեմն համարա նախատեսված էս ամեն ինչը, ինչ որ ուշադիր եղեք, այդ հասարակությունը դնում է այդ խմբի մեջ ինչը որ կանացի է կամ տղամարդկանց։ Այսինքն սա ընդհանուր գրված օրենք է, որը պետք է բոլոր երկրների հակով լինի։ Հիմա մենք չենք կարող ասենք, որ բոլոր երկրները Հայաստանի նման, ուրեմն կուլտուրա ունեն։ Մենք չունենք Դանիայի նման կուլտուրա, Ֆրանսիայի նման կուլտուրա, իրանք չունեն, ասենք, Հունաստանի նման կուլտուրա եւ այլն։ Ուրեմն ամեն երկիր ունի իր կուլտուրան, իր ավանդությունները, իր ապրելակերպը եւ իր հասկացողությունները։ Ուրեմն այս օրենքը իրանք նենց են գրել, ես տենց եմ հասկանում, սա իմ անձնական կարծիքն է, նորից եմ ասում, որ այս ամեն ինչը լինի բոլոր երկրների հակով, քանի որ երկրներ կան, որոնք, այո, ասենք պաշտպանում են, ասենք օնակ Ամերիկան 4 խումբ ունի, ինչպես արդեն նշեցի, ֆեմինին, մել, իվանի։ Հիմա այս օրենքը պետք է նաև համապատասխանի իրանց։ Իդեպ ասեմ այնտեղ, որ հոգեվարքի մեջ են ընկել, Ամերիկա ու Սորոս չգիտեմ ինչ են խառնել, ասեմ, որ Վիկիպեդիայում համենայն դեպս ես Ամերիկայի անունը ոչ միտեղ չկարդացի։ Ոչ օրենքներ գրելու մեջ, ոչ ստորագրողների մեջ, ոչ չստորագրողների մեջ, ոչ վավերացողների մեջ, այսինքն Ամերիկաստան դեռպես կապ չունի։ Ես տենց հասկացա, կոմիտե մակաղ սխալ եմ կարդացել, ուղեք ինձ, եթե տենց հա, որտես մը պլատֆորմը բացելու են, որ մենք երկխոսություն սկսենք։ Ուրեմն հիմա Հայաստանում ինչը համարվում կին, ինչնա համարվում տղամարդ, մենք ունենք տվյալ հասկացողություն։ Ուրեմն կանացի հորմոններով ֆիզիոլոգիապես ստեղծված արարած ծնված արարածները համարվում են կանայք եւ հատուկ իրանք դերեր ունեն հասարակության կողմից ամրագրված եւ հատուկ ինչ որ վարվելակերպ ունեն, որ մենք ընկալում ենք կինը պետքա այդպես վարվի, նաեւ տղամարդու հանդեպ այդ այտենս։ Ճիշտ է։ Մենք ունենք երկու սեռ։ Ուրիշ երկրներում դա կարա լինի 3, դա կարա լինեն երթվյալ կույսեր, դա կարա, չգիտեմ, Polynesian, չգիտեմ ինչեր։ Ես իմ եվալ, ուրեմն իրանք ունեն տարբեր հասկացողություն։ Այս օրենքը պետքա պաշտպանի բոլորին, սա սրա մասին է։ Հիմա մտածիմ եկեք խոսանք ինչ է այս օրենքը ում է պաշտպանելու եւ ինչով է վատ մեր հասարակությանը եւ ինչով է լավ մեր հասարակությանը։ Եկեք երկուսն էլ քննարկենք, որպեսզի լավ հասկանանք ինչի մասին է այս կոնվենցիան։ Ուրեմն առաջին հերթին ես քանի որ ուսումնասիրում եմ, ես ուզեցի մի հատ հասկանամ, էլի, կանանց իրավունքները իրոք ոտնահարվում են Հայաստանում։ Դե մենք ազեն աչքով տեսնում ենք, շատ-շատ ենք տեսնում։ Վերջերս մի հատ ինտերվյու են այում, մի հատ լրագրող էր ասում, որ մենք բացել ենք պլատֆորմը, որպեսզի կանայք կան եւ ռեպորտ անեն, ասենք, այդ ոտնձգությունները իրենց հանդեպ եւ սեռական եւ բռնաբարությունները եւ այլն, խայտարակ ձեւի մարդիկ, քանակի մարդիկ են առաջ գալիս, որոնք վախեցել են դրա մասին հայտնեն, ամոթի զգացմունք հասարակությունն ընդունված է։ Մենք ամոթա, որ դու ասես քեզ բռնաբարել են, բայց դու քեզ առնող չի լինի։ Ու դրա համար հանցանքը մնում անպատիժ ու շարունակական բնույթ է կրում։ Հիմա այդպեսի շատ կանայք սկսել են ռեպորտ անել, բայց քանի որ մենք չունենք ռեպորտ արած թվերը, պատկերացեք ինչ ահռելի թվեր են դրանք կազմելու, եթե այդ բոլոր մարդիկ այդ ամեն ինչը գնան ու հանցանքի դեմ ցուցմունք տան, ներկայացնեն, օքեյ։ Հիմա ուրեմն այստեղ հարց առաջանում, ուրեմն եթե մենք ունենանք իրական թվերը, ինչպիսի աղետալի ուրեմն իրավիճակը լինելու Հայաստանում, բայց ոչ այդ առանց թվերի, արդեն գրանցված թվերով, պաշտոնական տարբեր կայքերից, ես իմացա, որ այսօր մոտավորապես 5600 չափով բողոքա ընտանեկան բռնության գրանցվում։ 5600 տարեկան կտրվածքով։ Ես գիտեմ, որ դա 5 անգամ ավելի շատ է, քանի որ մեր մոտ ընդունված է, որ բռնությունները չեն։ Այլավ հիմա մարդ էլ մի հատ է խփեց, ոչինչ, էլի։ Կնգան որ ծեծում են, հասկացողություններ կա, չէ՞։ Չպտի գնա դուրս, է, պտի գնա մի կետան անկյուն նստի ու ունքերը կիտի ու լաց լինի։ Ընդունված է, եթե մենք այդ դրանք էլ գումարենք, այս 5600-ը երևի կլինի 56000 բռնության դեպք Հայաստանում։
տվյալներով սենց է։ Հիմա տվյալներով նաև ասում են, որ ամեն 5-րդ կինը ենթարկվում է ընտանեկան բռնության։ Սա մեծ թիվ է, ժողովուրդ ջան։ Մեր փոքր, մեր նման փոքր, ուրեմն բնակչություն ունեցող երկրում, ուրեմն մինչև 2000 թվականը Հայաստանում ոչ մի ձև, ոչ մի ապաստարան չի եղել բռնության ենթարկված կանանց ապաստանելու եւ օգնելու համար։ Միջև 2000 թվականը։ Այսինքն եթե դու ծեծես ուտում տան մեջ, իսկ ես ծեծում են, ոտը ջարդում են, մատրը ջարդում են, գլուխը ջարդում են եւ այլն, դու տեղ չունես փախնելու, բացի քո հորական տնից, որ բռնությունը կարև նայ շարունակվի քո ընտանեկան, ասենք, տունը եւ այլն։ Հիմա 30%-ը սպանությունների, սա պաշտոնական տվյալն է, Ժորժ ջան, եթե մենք ոչ պաշտոնական ունենք, խայտառակ տեսակետա լինելու, բայց եկեք մի հատ պաշտոնականը նայենք, 30%-ը բոլոր սպանությունների կատարվում են տներում, 81%-ը այդ սպանություններից կատարվում են տղամարդկանց ձեռքով, եւ այդ սպանությունների 35%-ը, ուրեմն սպանվածները կանայք կամ նրանց ընկերուհիներն են։ Առհա ձեզի ավանդական ուրեմն հասարակություն, որտեղ կանանց իրավունքները ուրեմն չեն պաշտպանվում, եւ սա միայն ծեծի մասին, սպանության մասին է խոսքը, բայց պատկերացնենք սրա մեջ, եթե դնենք ֆիզիկական բռնությունները, սեռական բռնությունները, սեռական ոտնձգությունները, ուրեմն բարերով ոտնձգությունները, գնում ես փողոցով, ասում ես հայ աղջիկ ես, մեկ էլ հետևից շվծնում են, կամ քուրո ջան, ժամը չես ասի, կամ քեզ ասել են, որ դու ես շատ սիրուն ես, բան, կարանք մի հատ իրար այդ մի տեղ է թանկ եւ այլն եւ այլ, դա սեռական, դա ուրեմն verbal abuse, այսինքն բառացի ոտնձգություն այդ կնոջ ուրեմն ազատ տեղաշարժի նկատմամբ։ Այդ մյուս անգամ այդ աղջիկի աղջիկը արդեն կորոշի ինքը այդ պատիզդի մոտով անցնի թե չէ։ Այսինքն դա վտանգ ոտնձգությունը եւ իր իրավունքների ոտնահարում է։ Խոսանք աշխատակազմերի, աշխատանքի տեղերում։ Մեկի գալիս են, ասենք, տղամարդիկ ինձ անեկդոտ են պատմում, որ իշքան կինքը չգիտի իր գլուխը ասենք որտեղ մցնի։ Նույնը հակառակն էլ կարա լինի։ Նայեք, ասում եմ, կարա լինի ոտնձգությունը այդ տղամարդու հանդեպ։ Երբ որ մեր տղամարդը ասենք սիրուն է, մեկ էլ աղջիկները սկսում են արդեն, էլի տար ուշադրություն գրավել եւ այլն։ Դա էլ է ոտնձգություն մարդու իրավունքների նկատմամբ։ Ուրեմն պետքա երկուսն էլ ասեն։ Բայց այսօր բանի հայտարարություն է սկարթում աշխատանքի, պահանջում են միջև 25 տարեկան բարետես աղջիկներ։ Ուրեմն եթե աղջիկը բարետես չի, ասենք բնությունը իրան մի քիչ ուրիշ ձեւա ստեղծել, բայց ինքը ասենք հոգով լավ մարդ է, ինքը իրավունք ունի աշխատանքի ընդունվելու, կամ ասենք թե դու մարդը 25 տարեկանից վերև է, ասենք 35 տարեկան է, ինքը իրավունք ունի այդ աշխատանքին, կամ բարետեսությունը ինչ կապ ունի, ինչ որ գործերի նկատմամբ օրինակի համար։ Ինչի համար հենց բարետես աղջիկներ։ Սա ոտնձգություն է կանանց նկատմամբ։ Պետք է մենք հասկանանք, էլի, ինչ է, ինչ մենք բոլորս էլ այսօր Հայաստանում ընդհանրապես հայ ազգի մեջ բոլորս ենթարկվում ենք այս ձևի ոտնձգությունների։ Խոսանք երեխաների մասին, լավ, մանկապղծության քանի հատ դեպք կարդացիք այս վերջերս։ Պապը բռնաբարել էր թորանը, հարաբախում էր, Արցախում էր, թե որտեղ էր, որ գյուղում էր, որ հղի էր մնացել 6-րդ դասանի երեխան, իր դասանի ընկերների կողմից բռնաբարել։ Հիմա եկեք խոսանք դրա մասին, էլի, եկեք խոսանք այս երևույթների մասին։ Իհարկե երեխաների իրավունքները ոտնահարվում են։ Իհարկե երեխաները ենթարկվում են սեռական ոտնձգությունների։ Ես այստեղ խոսում ենք հենց բռնաբարությունների մասին, բայց եթե խոսանք երեխեքին ձեռք ցելու մասին, եկեք մի հատ խայտառակ պատկեր կստացվի։ Ու մենք քրիստոնյա ազգ ենք, էլի։ Ռուսաստանում բաց այդ պաս դեպքը, որ հայրը ուրեմն բռնաբարել էր երեք աղջիկներին, բա ամոթ չի։ Բա դա խայտառակություն չի։ Կամ ընտանեկան կամ երեխաների իրավունքների ոտնահարում, որ երեխան ասում է ես ուզում եմ նկարիչ դառնամ, ծնողներն ասում են չէ, նկարչության մեջ փող չկա, բժիշկ դառի, դա էլ է երեխայի իրավունքների ոտնահարում։ Ընտանեկան բռնությունները ընտանիքում ծնում են հետևանքներ, իրանք ունենում են շատ սարսափելի հետևանքներ հետագայում։ Ուրեմն ես որպես հոգեբան շատ եմ ուսումնասիրել, շատ փորձեր որ կատարվել են հոմոսեքսուալիզմի, ուրեմն սերիական մարդասպանների, հանցագործություն գործող մարդկանց գենգերի անցյալի նկատմամբ, եւ բոլորն ունեն ընդհանուր մի պատկեր։ Բոլորն էլ ընտանիքի բռնության, ընտանեկան բռնության են ենթարկվել կամ ականատես են եղել ընտանիքի մեկ այլ անդամի ընտանեկան բռնությանը տան մեջ, ընտանիքում։ Դա հոգեբանական կոնֆլիկտ է ստեղծում մարդու մոտ։ Եվ առակարա ունենա շատ վատ հետևանքներ։
Այսինքն ընտանեկան բռնության դեմ պայքարը, դա մենակ ընտանիքի բռնության դեմ պայքարը չի, դա նաև կանխարգելումն է այնպիսի երևույթների, ինչպիսին հոմոսեքսուալիզմն է, ինչպիսին, ասենք, վայրագություններն են, երեխաների մոտ նկատված, ուրեմն, կատաղությունն է, ագրեսիան է, տարբեր հիվանդություններ հոգեբանական, ստրես, ներվերի հետ խնդիրներ, սերիական մարդասպանություն, ընդհանրապես մարդասպանություն, սա կանխարգելիչ քայլ է, քանի որ ընտանիքը շատ մեծ դեր ունի այս ամեն ինչի մեջ։ Հետևապես ընտանիքում պահպանել, ուրեմն օգնել, ուրեմն զոհերին, այսպես ասած, վիկտեմ, սա օգնել զոհերին պաշտպանել իրենց իրավունքները, դա ստեղծել է հասարակության մեջ մի ուրիշ երևույթ, որտեղ արդեն կկանխարգելվեն այնպիսի արարտավոր երևույթներ, ինչպեսին մենք այսօր իբրև թե սրանով պայքարում ենք նրա դեմ։ Ինչպիսի մարդիկ են ուրեմն ոտնահարվում, ու իրավունքներն են այսօր ոտնահարվում, կանանց, երեխաների նշեցինք, այսօր հաշվանդամների իրավունքները են ոտնահարվում, 30 տարի ոտնահարված են հաշվանդամների իրավունքները, հաշվանդամը սայլակի նստած չի կարողանում տրանսպորտ նստի, չկա տենց հարմարություններ, որ ասենք այդ մարդը ինչով է մեղավոր, որ ինքը զինվոր է եղել, ականի վրա պայթր է, այսօր ասենք ոտքեր չունի, ինքը համապասայլակով է շարժվում, ու նորմալ է, որ ինքը չի կարողանում տրանսպորտ նստի, արդյոք սա իր իրավունքների ոտնահարվում չի, կամ աշխատանքի ընդունվի, եթե իրանք 25 տարեկան բարետես աղջիկների են ընդունում միայն աշխատանքի, այսինքն 25 տարեկան բարետես աղջիկը, որ անվասալյակի նստած է, ինքն էլ չի կարա, չէ, այդ աշխատանքին ուրեմն դիմի, խտրականություն կդրվի, չէ, եկենք թարս նստենք, ճիշտ խոսանք, եկեք մի հատ խոսանք էլում իրավունքները, ազգային փոքրամասնությունների, ես ականատես եմ եղը երեխաների մեջ, ասենք ազգությամբ եզդի կամ քուրդ երեխաների հանդեպ, եղելա երեխաների կողմից ուրեմն ծաղրի, ծեծի, ուրեմն տարբեր ինսիդենտների եմ ես ականատես եղել։ Այդ ամենը գալիս է ընտանիքից, չէ՞, դուք ընտանիքում չէ՞ պետք է երեխաներին սովորացնեք, որ բոլորը հավասար են, անկախ իրենց ազգային պատկանելությունից, սեռից, տարիքից, ֆիզիկական։ Այսինքն այս ամենը չպետք է դաստիարակվի ընտանիքում։ Իսկ եթե ընտանիքում արդեն կա բռնություն, արդեն երեխան ականատես է լինում, ինչպես են ասենք, ոտնարվում իր մոր իրավունքները, իր քրոջ իրավունքները, բնականաբար իր կնոջ իրավունքները, սենց ավտոմատ ձևով ոտնահարվելու են, ինչ տեսել է, այնը սովորելու է։ Տեսա մի հատ կին էր, եկել էր ստորագրում էր այս կանվենցիայի տակը, ասում է, դավթաճանից եկել, հասել են, որ վաղը չէ մյուսօր, ասում է, տղաս մի ուրիշ տղայի ձեռք բռնած չգա, ասի մամ ծանոթացի ընկերուհիսը, տիկին ջան, որպեսզի այդ երևույթը չլինի, ընտանիքում երեխայի դաստիարակի, ինչ ավանդական է, ինչ նա գեղեցիկ, ընտանիքումդ հարմոնիա ունեցի, ընտանիքիդ մեջ ցույց տուր, որ կնոջը հարգում են, որպեսի ինքը չպատկերացնի իրա մեջ, որ կինը կին է, ուրեմն իրան չեն հարգել, ավելովա տղամարդ բերեմ տուն, որպեսի կինը աղջիկ երեխեն չտեսնի իրա մաման ոնց են ծեծում, ասի ես չեմ ուզում ամուսին ունենամ, որ ինձ ոտենց ծեծելու է, ավելովա աղջկա հետ լինեմ, որ ինձ չի ծեծի, ընկերուհիս կլինի, հոգեբանական խեղումի է բերում այդ ամեն ինչը, ընտանիքում հարմոնիա ստեղծեք, նորմալ ավանդական ընտանիք ստեղծեք, որպես որտեղ բոլորը հարգված են, բոլորի իրավունքները հարգված են, բոլորի ձայնը լսված է, ցույց տվեք ճիշտը, աստվածաշունչ կարդացեք ձեր երեխաներին, լույս տվեք իրանց, որ հետո մեկը մյուս տղայի ձեռ չբռնի գա ձեզ, ասի ես իմ ընկերուհին է, պետությունը ինչ անի, լավ, շատ լավ կլիներ, եթե մի ստորագրությամբ ձեր հետ դրած ամեն ինչ ընդ սիրուն փոխվեր, կատարյալ երկիր, կատարյալ աշխար կլիներ, բայց դա այդպես չի, այդպիսի արատների դեմ ստորագրություններով չեն պայքարում, օրենքներով չեն պայքարում, այդպիսի արատների դեմ պայքարում են հոգեբանորեն, ուսուցանելով, պրոպագանդա անելով, սովորեցնելով, ու դրա մեջ դեր ունի, առաջին դերը դա ընտանիքինն է, դա ծնողներինն է, և հետո եկեղեցունը, նոր հետո գալիս է կառավարությունը, կառավարության դերը այսօր բոլորի իրավունքներ պաշտպանելն է, ինքը կարա ուրիշ կարծիք ունենա դրա մասին, բայց ինքը որպես երկրի ղեկավար չի կարող ոտնահարի ինչ-որ մի փոքրամասնության իրավունք, ինքը պետք է պաշտպանի բոլորի իրավունքները։ Հիմա ես կարող եմ շատ բան մտածեմ, բայց եթե ես լինեմ պաշտոնյա, ես պետք ենց հաշիվ տամ,
Ես արդյոք սրանով ոտնահարում եմ ինչու մեկ այլ մարդի, ինչու մեկ այլ հատվածի իրավունք։ Կարամ ես հիմա որպես ազատ մարդ արտահայտեմ իմ կարծիքը, բայց որպես պաշտոնյա, դու պետք է զգուշ լինես։ Իսկ ինչ վերաբերվում է եկեղեցուն, ապա դա եկեղեցու դերն է, որ այսօր քարոզեն աստվածաշունչը, որ առաքելական եկեղեցի են կոչվում, բայց ոչ մի բան չեն անում ինչ որ առաքյալները, չեն բացատրում, որ նա ճիշտ ու սխալը։ Դրա համար էլ այսօր ինչ արատների ականատես ենք լինում։ Իդեպ ասեմ, ես ձեզ բերեմ Ամերիկայի օրինակը։ Հիմա ասենք, որ մեծ ցած վայնասունը բարձած է, հայ հարայ հասեք, հեսա սաղ դառնում են գեյ ու լեսբիան, սաղ դառնում են հոմոսեքսուալ, եթե էսի ստորագրվի, մի հատ հելեք սաղդ ոտի։ Ես էս հսա բացատրեմ երկու բան, ինչի համար այս ամենը չկատարվում, օքեյ։ Ես մի հատ եկի քննարկենք, ես պատրաստ եմ նաև հակառակ կարծիքներ լսել։ Նայեք, ես ինքս քրիստոնյա մարդ եմ, ու այո, ավանդական մարդ եմ, եւ ես գտնում եմ, որ այո, ինչ որտեղ պետքա կանխագրվի այս ամենը, բայց դա այս օրենքներով չի լինելու, սա լինելու է ընտանիքում ու եկեղեցու կողմից։ Ես ցույց եմ տալիս ուղությունը, թե մենք ինչպես պիտի զարգացնենք այս ամենը, որպեսզի չլինի այն, ինչ որ դուք վախենում եք։ Հիմա ուրեմն եկեք խոսանք դրա մասին։ Այստեղ ես մի քանի հատ նոտ գրել եմ։ Կա այդպիսի վտանգ, որ ասենք հոմոսեքսուալիստերին կտրվեն իրավունքներ այս կոնվենցիայի ներքո։ Այո, կա այդպիսի իրավունք։ Բայց այսօր ասենք հոմոսեքսուալիստները հաստատած հասարակության սկի 1%-ն էլ չեն կազմում։ Ամերիկայի պես երկրում, որտեղ ունեն այտենց տարբեր խմբեր իրանց իրավունքները պաշտպանող, իրանք ընդամենը հասարակության 1.2%-ն են կազմում։ 1.2%-ը։ Հիմա արժե ասենք, այն ինչ որ օգուտ է տալու մեր հասարակության 60-ից ավել տոկոսին, ինչի մեջ մտնում են երեխաները եւ կանայք, մի կողմ դնել ասելու համար, որ այն մեկը հանկարծ որևիցե իրավունք չստանա։ Արժե ասենք ընտանիքում բռնության ենթարկվող կնոջը պաշտպանելու համար այդ օրենքը չանցկացնել, սպանվող կամ բռնաբարվող երեխայի պաշտպանության համար օրենքներ չանցկացնել, ինչա որ ասենք հոմոսեքսուալիստը կարող է ինչ որ մի հատ օրենքից ինքն էլ օգտվի։ Կա այդպիսի օր, այ կա այդպիսի վտանգ, բայց դա օրենքներով չի որ լինում, ա դա օրենքներով չի, օրինակ Ամերիկայում այդպիսի մեծ պրոպագանդա տարվում ա, եկեք ես ձեզ ճիշտ բացատրեմ հիմա Ամերիկայում ինչա կատարվում։ Ուրեմն 1.2% ունեցող այս խումբը կարողացել է հասել դեմոկրատների միջոցով նրան, որ այսօր հանգիս պրոպագանդա է տարվում այդ երևույթի հանդեպ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Որ շոուն բացում ես, որ կինոն բացում ես, անպայման պետք է մի հատ հոմոսեքսուալ, ուրեմն դերասան լինի։ Ու որ հարցում ես ինչի համար, ասենք ես հերոսը հոմոսեքսուալ կամ ես եւ այլն, ինչա դա քարոզվում, իրանք ասում են, որտեվ դա ներկայացնում մեր հասարակության, որտեվ դա ներկայացնում մեր հասարակության ճիշտ պատկերը, պատասխանը դա է։ Բայց իրականում դա այդպես չի։ Որտեվ իրականության իրականությունում հասարակության ընդամենը 1%-ն են այդ մարդիկ։ Այսինքն, եթե այդ հաղորդում ունի 10 դերասան, սկի մի հոգին էլ պետք չլինի դա, որտեվ դա չի ներկայացնում հասարակությունը, բայց այդ պրոպագանդան արվում է։ Կա այդպիսի երևույթ այսօր Հայաստանում։ Ես համենայնդեպս ինչ որ աշխով ասել եմ, շատ չեմ նայեմ հերոստացույց, ես չեմ տես այդպիսի պրոպագանդա եթերում։ Ինչքան էլ ասենք Քոչանի Սերժի բանով ժամանակներով, այ ընտանեկան բռնությունի պրոպագանդա տեսել եմ։ Ոնց են տալի ջարդում կնոջը եւ այլն, որ դա պրոպագանդվում է, որ տենց պետքա լինի։ Բայց հոմոսեքսուալիզմի պրոպագանդա ես չեմ տեսի, համենայնդեպս իմ աչքով չի ընկել։ Ուղղակի ինձ եթե սխալ եմ։ Պրոպագանդվա տարվելա, որ կինը պիտի հարուստի կանայք հատկապես պիտի մենակ աշխատեն, ապրեն, մենակ պիտի վայելեն, որ դա է ճիշտը, որ ասենք աշխատող կինը, չարչարվող կինը ուրեմն պետքա երրորդ սորտի մարդ լինի, այդ պրոպագանդան տարվելա։ Կնոջ մեծ կնոջ կինը համարվում է գեղեցիկ, եթե ինքը ասես սիլիկոնից է բաղկացած։ Բնական կինը չի համարվում գեղեցիկ։ Դա էլ է ոտնձգություն, դա էլ է ոտնձգություն կնոջ նկատմամբ։ Եթե այդ քարոշչությունը տարվում է եթերներով, այ դրա մասին խոսացեք, օրենք անեք դրա մասին։ Թե չէ ես հոմոսեքսուալիզմի պրոպագանդա հլավոր դեր չեմ տեսա եթերով։ Իսկ Ամերիկայում դա արվում է։ Կամ այսօր Ամերիկայում ցանկացան օրենք անեն, որ ինչ որ քարոզվում է Էվանջելիկ ավետարանչական եկեղեցներում, պետք է հաստատվի կառավարության կողմից։
Դա էդի արդեն կատարվում է Արմագեդոնի հստակ կետերից մեկը, որ կատարվելու է։ Եթե ասեմ, սենց բաները, որ դուք ուզում եք կանգնացնել, չեք կանալու կանգնեցնեք։ Այս ամենի մասին գրված ու պիտի լինի, էդի հավասար նրա, որ դուք ուզենաք կանգնեցնեք հրաբուխը։ Իսկ ինչ վերաբերվում է դրա մասին, որ եկեղեցների վրա իշխանությունները ուզանալու են կոնտրոլ ունենալ, դա արդեն գրված է դրա մասին։ Ու Ամերիկան դա այսօր լինում է, մենք ականատես եղանք, որ Ամերիկայում փորձում էին օրենք անցկացնեին, որ Էվանջելիկ բոլոր եկեղեցիները, ովքեր ինչ պետքա քարոզեն, պետքա դրա approve-ը, այսինքն հաստատումը ստանան կառավարության կողմից, այսինքն ամեն ինչ չին կարելան քարոզեին։ Աստվածաշնչում։ Դա արդեն սխալ է։ Դա այդ ռոպագանդան է ստեղ գնում։ Այդ օրենքներն են ուզում անցկացնել։ Կա էտի Հայաստանում։ Ոչ։ Այսօր դեմոկրատները դրել են քննարկման մի օրենք, որով ուզում են ընդհանուր զուգարաններ ունենան եւ տղաների եւ աղջիկների համար։ Լինի կանանց զուգարան, տղամարդկանց զուգարան եւ ընդհանուր զուգարան, որտեղ կան այդ տղամարդիկ երկուսն էլ կարան օգտվեն։ Էտի հատուկ դրած է տրանսջենդերների համար, օրինակի համար։ Չի անցնում, այս ժողովուրդը հելավ դրա համար, հելավ Օբամային քցեց դեմոկրատ, բերեց Թրամփին, դրեց Ռեփաբլիկան։ Որ չանցնեն այս օրենքները, որտեվ սրանք ոտնահարվում են այն մնացած 99%-ի իրավունքները, 1%-ի իրավունքները պահելու համար, ինչ որ դեմոկրատների ռոպագանդան է։ Չանցավ այդ օրենքը, նույնիսկ Ամերիկայի պես երկրում չանցավ այդ օրենքը։ Կա տենց օրենք, որ այսօր քննարկման է դրված Հայաստանում։ Ոչ։ Քննարկումներ գրած, որ Ամերիկայի մոտ, որ Ամերիկայում պետքա լինի ստեղծվեն ինչ որ դասընթացներ փոքր տարիքից, որ մեկնաբանեն, որ կանակարան լինեն կին, տղամարդ եւ կարաս լինես հոմոսեքսուալ։ Ասում են, որ անցել է այդպիսի գրքեր արդեն դասավանդում են, սակայն փաստացի նման ոչ մի տեղեկություն չի հաստատվել պաշտոնական, ստից խոսակցություններ են դեղի մամուլի։ Էլի չանցավ այդ օրենքը։ Կա տենց օրենք, որ քննարկվում այսօր Հայաստանում։ Ոչ։ Էլ ինչ հայ հարայ, էլ ինչ քանդվում է, է քանդվում է Ամերիկան այսօր, էլ էլ չի քանդվում, չեն կարում քանդեն այդքանից հետո։ Հայաստանը պես ավանդական, մոնոջեն, այսինքն նույն ազգից բաղկացած հասարակության մեջ, որ ունի նույն մտածելակերպը, նույն ավանդական հայացքները, նույն հավատքը, քրիստոնեությունը, մեծամասնությունը, ո՞նց կարա սենց բաներ լինի այս շրջանից, չի՞ եք իզուր պանիկայի մեջ ընկել։ Արժե ստից պանիկայի համար մի կողմ դնել 60-ից ավել մարդկանց կանանց երեխաների իրավունքների պաշտպանության, որովհետև փաստացի մենք մեր հասարակության մեջ տեսնում ենք այդ ոտնձգությունները։ Երեխաների բռնաբարություն, երեխաների ոտնձգություն, ֆիզիկապես պատժել, ծեծել, կանանց ֆիզիկապես սպանել, վիրավորել, ծեծել, աշխատանքի մեջ խտրականություններ դնել, այս սրա մասին խոսացել եք։ Ասում են, այդ բասուլիսն էին այում, որտենց վտանգ կա, փրկեք, հասեք, հայ հարայ, ունդեղ մեկը ասում է, չեմ էլ իմանում աննել ինչ է, ասում է, հերիք է մեղադրեք մարդկանց, ասեք, այն ժամանակ չէին խոսում, հիմա խոսում են, հիմա կա խոսքի ազատություն, փառք Աստծո, էս էլ ընդունեցին, էլի, որ հիմա կա խոսքի ազատություն, իրանց լեզուն բացվել է, ասում է, հիմա կա խոսքի ազատություն, հիմա ենք խոսում։ Աստեղ հարց։ Ախպեր ջան, այդ որ խոսում եք հիմա, այսի ձեր համար սկզբունքային հարց է, թե շահադիտական հարց է։ Որտեւ սկզբունքային մարդը չի նայում, ինչ իրավիճակում է ինքը գտնվում, եթե դա իր մոտ սկզբունքային հարց է, ինքը եւ Քոչյանի ժամանակում է խոսացել, եւ Սերժի, եւ վարչապետ Նիկոլի։ Այդ հարցը բարձացրել է ամեն տեսակ ատյաններից, եւ իրավական, եւ մամուլ, եւ հասարակական քննարկումներ, եւ ցույցեր, եւ ակտիվ մասնակցություն այդպիսի ակտիվ գործողությունների։ Բա որի ժամանակ բերաններ ջուրառած նստել եք, եթե դա սկզբունքային հարց էր։ Բա հիմա խեք ոտի հելե։ Լավ, գոնե ընդունում եք, որ լեզուներներդ բացվել է այսօր։ Սա նշանակում է, որ այս հարցը ձեր համար շահադիտական հարց է։ Որ երբ պետք է օգտագործում եք, երբ պետք է ձեր շահից ելնելով, չէ, դնում եք ջեբը։ Սկզբունքային մարդը ես եմ,
որ միշտ ասել եմ ես քրիստոնյա եմ, բայց ես ոչ մի հոմոսեքսուալի չեմ ուզում պատժված տեսնեմ։ Իմ համար տհաճ է տենց բաներ նայելը։ Հետո ասում եք, այդ մարդիկ իրավունքներ կունենան, այդ թող ունենան, բայց իրանք էլ ընտրել են, չէ՞, ընտրություն են արել, հիմա ճիշտ է սխալ։ Ժողովուրդ ջան, մի մտեք այդ մարդկան սպալնան։ Սա իրանց հարցն է, Աստծո հետ իրանց անձնական հաշիվն է։ Երբ որ դիտի գբերեն ռոպագանդա կանեն հերոստացույցներով, TV-ներով, օրենքով, ձեզի կստիպեն, որ դուք նույն զուգանը պիտի գնաք ինչ որ տղամարդիկ, ինչա որ տրանսջենդերն են հարմագրան, բողոքեք, բարձացեք բողոքի ակցիաներ, արեք, բայց պրոստը կարողա լինի դրա մարեմ հիմա անում, կներեք, եսի լրիվ արդարացում չի ձեր արած գործողությունների։ Այսօր հոմոսեքսուալիստեն տրանսջենդերների տունն են այրում, իրաց են ծեծում, ոտ մոտ են ջարդում, ուրեմն հետաքրքրվեք, ասեք Հայաստանում ի՞նչ է կատարվում։ Նորմալ է դա, այսինքն դու զումա ձեզ այդ իրավիճակը։ Ով ուզում է լինի, եզդի լինի, քուրդ լինի, հոմոսեքսուալ լինի, հայ լինի, քրիստոնյա լինի, էվանջելիկ լինի, չգիտեմ, մուսուլման լինի, բոլոր իրավունքները պետք է հարգվի, աստվածաշնչյան օրենքն է, ոսկե կանոնը, ինչպես դու ինչ կուզես քեզ վերաբերվեն, այնպես եւ դու վերաբերվիր քո դիմացինին։ Դու պարտավոր ես սիրել քո մերձավորին որպես քրիստոնյա ազգ։ Իսկ թե ինչ են իրանք անում, ճիշտ ու սխալ են անում, դա ձեր որոշելու հարցը չի։ Դուք դատավոր չեք։ Այսօր բոլորս էլ մեղավոր ենք, ես էլ, դու էլ, որ նստած հիմա ինձ լսում ես, հոմոսեքսուալիստներ, կալանավարում գտնվող կալանավորներ, վարչապետներ, քոչարյան, բոլորս էլ մեղավոր ենք, բոլորս էլ մեղք ենք գործում այսօր։ Հիմա մեկի մեղքը մի քիչ շատ է, մեկինը մի քիչ քիչ, կապ չունի։ Մեղքը մեղք է, Աստծո համար ցանկացած մեղք էլ ատելի է ու զզվելի։ Իսկ թե ամեն մեղքի համար ինչ դատաստան ում հասնում, դա էլ մեր որոշելու հարցը չի, ով է մեզի դատավոր կարգել։ Պետք է բարձրաձայնեք այն ժամանակ, երբ որ դասա ձեր բզին որպես օրենք կփաթաթեն, որ դու պարտավոր ես նույն զուգարանը գնալ, որ քո երեխան պարտավոր է դպրոցում այս դասագրքով այսինչը սովորի։ Այդ ժամանակ բողոքեք։ Ենթադրությունների վրա բողոքելը սխալ է, որտեվ կամը երևին ցանում են, դուշ չի գալիս, որտեվ կի երևի է։ Ասում եք ստեղ, ուրեմն ես ես խորհուրդ կտամ, մի հատ գնաք YouTube-ը բացեք ու նայեք, տեսնեք այս խտրականությունների վրա կատարված հանցագործությունները, ու մի հատ նայեք ու տեսեք դուք ձեզ ոնց եք զգում, ինչ զգացողություններ են ձեր մեջ առաջանում։ YouTube-ով ես տեսել եմ, ինչպես են 5-րդ հարկից հոմոսեքսուալիստերին գցում գետին, ու այդ մարդիկ ծխվում են գետին ընկնելով։ Նայեք էլի, տեսեք ձեզ դուր է գալիս այդ իրավիճակը, այդ ծխված արունը, գլուխները։ Ես տեսել եմ կանանց Facebook ունենալու համար միջին արևելքում ոնց են թաղում հողի մեջ, դրսում թողելով մենակ գլուխը, որ չկանանք իրան պաշտպանի, ու կանգնած քարերով խփում ու քարկոծում են այդ կանանց։ Նայեք էլի, մի հատ տեսեք ձեզ դուր է գալիս այդ իրավիճակը։ Այսօր քրդերին, եզդիներին, քրդերին չէ, Սիրիայում տերորիստները գլխի վրա կենթանի կախում էին կապած վիճակում, ու մանրից ծխով խորովում էին, ոնցոց ծխահարված գոջիներ։ Նայեք էլի, տեսեք ձեզ դուր է գալիս այդ իրավիճակները։ 12 տարեկան աղջիկ երեխեքին որպես սեքսի ստրուկ ծախում են հարեմներում տերորիստները, 60-50 տարեկան խմբակային բռնաբարում են այդ երեխեքին 40 անգամ օրական։ Նայեք էլի, տեսեք ձեզ դուր է գալիս այդ վիճակները։ Հետո հելեք, կանվենցիայի համար ստորագրություն հավաքեք, որ չպաշտպանեք կանանց ու երեխաների իրավունքները։ Ասում են, օրենքներ ունենք մենք արդեն, բա ո՞ր է, բա խետ օրենքները չի գործում։ Խին, ձեր դատական համակարգերում որոշված որոշումները մարդիկ այսօր Եվրոդատարան տանում ու հաղթում։ Բա եթե ձեր օրենքները այսօր գործում են երկրում։ Ես ինքս քրիստոնյա եմ, եւ ես չեմ ուզում, որ ինչ որ մեկի իրավունքը ոտնահարվի։ Եթե ես այսօր փողոցում առնաշաղախ հոմոսեքսուալ տնամ, ես կմոտենամ կոգնեմ։
ու մի երկու հատ չափալախ կքաշեմ այն հետերոսեքսուալներին, որոնք ծեծում են իրան մենակ դամար, որ սեռական ուրիշ ուրեմն ուղղվածություն ունի։ Որտեւ ես ատում եմ ցանկացած հանցագործություն, ցանկացած մարդու իրավունքի հանդեպ։ Ես այն հոմոսեքսուալն ինձ կպաշտպանեմ, ոնց որ փողոցում ծեծվող կնոջը կամ երեխային։ Բայց դա չի նշանակում, որ ես արդարացնում եմ այդ ապրելակերպը։ Քավլիցի, այո, սպալնայի հարցն է։ Այսօր այդ նախկին օլիգարխներից իրանց սպալնայում 5 հոգու հետ էին ներողություն, սեռական հարաբերություն ունենում։ Իմիշ գործ։ Այդ մարդիկ եթե բռնաբարվում են, գնացեք հայս ներկացեք, թող բռնեն դրան։ Ես ի՞նչ գործ ունեմ մտնեմ ուրիշի սպալնան։ Այսօր ընտանիքներ կան Հայաստանում, որ կին երեխուն թողածտ է, գնացել են մի հատ խոփանում կին ու երեխա ունեն, մի հատ Ռուսաստան, մետ ոնց գնացել են, գաղթել են Հայաստան, Ամերիկա, մի հատ էլ ընդեղ կին երեխա ունեն։ Ուրեմն իր արածը ավելի նողկալի չի կան, քան հոմոսեքսուալիստի արածը։ Կամ այն պապը, որ բռնաբարել էր իր թոռանը, ավելի նողկալի չի այդ արարքը, քան ասենք հոմոսեքսուալին կամ տրանսջենդերի արարքը։ Ասեք էլի, հարցը ստենք ճիշտ խոսանք էլի մի հատ։ Իրերը կոչենք իրենց անուններով։ Կամ հերը իրեքի աղջիկներին բռնաբարելը, բդա զզվելի արարք չի։ Դա ուզում եք ասեք, որ դա ավելի լավ է, քան հոմոսեքսուալ լինելը։ Մանկապեղծ ավելի լավ է, հասարակականությամբ ավելի ընդունված է, քան ասենք հոմոսեքսուալը։ Այն որ ասում են, մատը մի տնգ յուրիշի աչքի մեջ չոփը ցույց տուր, աչքի գերանը թաք ծնելով, ամեն մեկը ինքը իր հետ գիտի, ինքը ինչ մեղքերի մեջ է թաղված։ Կամ այդ եկեղեցին հելելա, վայ, սենց, ես ինչ են անում, հոմոսեքսուալ, լսեք, ընկերներ ջան, այ կղերականներ ջան, ու՞մ մեղքնա դա, մի հատ կարակ բացատրեք։ Այդ որ դարերով, տարիներով աստվածաշունչ չեք քարոզում, մարդկանց լույսը ցույց չեք տալիս, չեք բացատրում ճիշտն ու սխալը, աստծո ճանապարհը, բա ինչ էիք սպասում։ Այդ ձեր արած մեղքը դուք էլ քրիստոնյայի իրավունքներն եք ոտնահարել։ Մարդկանց հոգևոր սնունդից եք կտրել, մարդկանց իրավունքները ոտնահարել եք։ Էլ չխոսամ էլի եկեղեցիներում կատարվող կաշառակերությունների, գողությունների, ավազակությունների, հայհոյանքների մասին, որ ձեր մեղքերը մենակ ավելացնում է։ Դուք եք խոսում մեղքերից։ Այ փարիսեցիներ, օրենքները գրել եք դուք, առաջինը հետևեք որպես լիդերետ օրենքներին, հետո նոր քննարկեք։ Հոմոսեքսուալիզմը ձեր մեջ է, ձեր եկեղեցում։ Քանի հոգի հելավ ձեր մեջից ասեց, որ Էջմիածնի ճեմարանում բռնաբարվել է։ Ստեղ են ասել, գառան դիմակով գայլեր։ Հելելեն իրավունք են պաշտպանում։ Ձեր մեջի արատներից խոսացեք, ամեն մեկը ձեր մեջի։ Կամ նայեմ ես ովքեր են էլի այս կոնվենցիան սենց դեմ արտահայտվողները, ինչքան հին ու շադիր եղեք, սա շատ հետաքրքիր արձանագրել։ Խոսացողները, եկեղեցի, նախկին իշխանություններ, այս Քոչարյանի հետևորդներ եւ այլն եւ այլն, սա խումբ են դարել իրար հետ։ Գիտեք ինչի ասեմ, որովհետեւ մեր ազգը միած սենց սիրում խասյաթ ունի, գաղափարի շուրջ է հավաքվում, ոչ թե մարդկանց։ Եկի կապ չունի ով ինչ կուսակցության է պատկանում, ապրիլյան պատերազմը որ եղավ, սաղ իրար հետ կանգնեցին թուրքի դեմ։ Այդը շատ լավ խասյաթ է, որ մեր ազգը ունի գաղափարի շուրջ հավաքվելու։ Երբ որ եղավ հեղափոխությունը Թավշյա, բոլորը հավաքվեցին գաղափարի շուրջ, գաղափարը մեկն էր՝ մերժել Սերժի բռնատիրական իշխանությունը, որ ժառանգվել էր Քոչարյանից ու նախորդներից, որը չասեք Լևոնի անունը չեմ տալի, Լևոնից, այն վախտվանից։ Գաղափարի շուրջ հավաքվելով արեց հեղափոխություն։ Հիմա, որպեսզի ազատեն իրանց չակերտավոր քաղբանտարկյալ սահմանադրական իրավունքը, մարդու բոլոր իրավունքները բոլոր չափանիշներով ու խորությամբ ու ուղղությամբ ոտնահարված մեկին, այսօր ուզում են մարդկանց հավաքեն մի գաղափարի շուրջ,
բայց քանի որ իրանք ուրիշ բան չունեն տալու, քանի որ իրանք Նժդեհյան գաղափարը, այսպես ասած, շարժվելով Նժդեհի հետ ոչ մի կապ չունեին բացի խոսքերից, այսօր հավատ չեն ներշնչելու, ինչ գաղափարել առաջ քաշեն, ուստի քաշել են ավանդական ընտանիքներ, քրիստոնեություն, երկիր կործանելու Սորոսյան ծրագիր գաղափարը։ Պրտո Սորոսյան օֆիսն էլ իրանց ժամանակում բացվել Հայաստանում, եւ այդ բռնություններն էլ բավականին մեծամասշտաբ եւ կնոջ եւ երեխայի հանդեպ կատարվել է հենց իրանց իշխանության ժամանակ։ Ուդ միջև 2000 թվականը ես ձեզ փաստեր եմ ասում, ոչ մի ապաստարան չի եղել զոհերի համար, ոչ մի։ Հելելեն հիմա ավանդական ընտանիք են պաշտպանում։ Յա, ոնց որ կասեր կլասիկը, լուրջ։ Սրանով ուզում են իրանք իրանց կողմը հրավիրեն մարդկանց, այս գաղափարի շուրջ հավաքեն ու տանեն իրանց շահեկան ուղությամբ։ Քանի որ մենք արդեն հասկացանք, որ այս մարդիկ, որ բողոքում էին, այն ժամանակ չեն խոսած, հիմա են խոսում, իհարկե, որտեղ հիմա շահեկան է ձեր համար խոսալը, այն ժամանակ չէր։ Ու այս մարդկանց խափելով, միամիտ հավատալով, որ ավանդական ընտանիք են պաշտպանում, գալու են ձեր կողքը կանգնեն ու դուք իրանց տանելու եք ուրիշ ուղությամբ։ Այ դուք եք քանդելու այս երկիրը գարների դիմակներով գայլեր։ Հիմա ես կողմ եմ Ստամբուլյան կոնվենցիայի ստորագրմանը, թե ոչ, սա իմ լուծելու հարցը չի։ Իշխանությունը գիտի իրան ինչա պետք, ինքը գիտի արտաքին քաղաքականություն, ինքը գիտի ներքին քաղաքականություն։ Ու ես վստահելով իշխանություն համոզված եմ, որ իրանք երբեք այնց օրենք չեն ընդունի, որ դեմ ա գնալու մեր ժողովրդին։ Ես ընդամենը կարամ անալիզ անեմ, նախ նայեմ ովքեր ում են պաշտպանում, ինչ են պաշտպանում, մտ հասկանամ ով ինչ շահաստ է հետապնդում, ու այն ժամանակ արդեն կասեմ ես ինչ եմ մտածում, սրամ ես ասեցի, ես արդեն ասեցի, ես այսօր ընտանեկան լիքը բռնությունների ականատես եմ լինում, որ ուզում եմ կանխարգելվի եւ չեմ ընկնում երևակայական վտանգներից, որ կարողա լինի, կարողա չէ։ Իմ համար այսօր է կարևոր, այ այսօրը, ես վաղը չգիտեմ ինչ կլինի։ Իմ համար կարևոր է, որ այսօր երեխեքն ու կանայք իրանց ընտանիքներում ընդհանրապես, աշխատավայրերում ընդհանրապես, հասարակության մեջ ընծապահով զգան։ Երբ որ կլինեն նման արհավիրքներ, նման, այսպես ասած, երևույթներ, որ պետքա պայքարեն, ռոպագանդա հերոստատեսությունով դբրոցներում եւ այլն, այդ ժամանակ ես կպայքարեմ։ Իհարկե կպայքարեմ։ Բայց երբ որ լինի փաստնոր, հավասարը նման, որ գաս ասես երեխոտ ծեծես, ասում են ինչի ես ծեծում, ասում կարող է վաղը չարություն անի, այդ հո անի նոր ծեծի, օրինակի համար, էլի ես օրինակ բերեցի, կախա, որպեսզի այդ երեխան այդ չարությունը չանի, բացատրեք ինչն է չարությունը, ինչը հնազանդությունը, որ ինքը ճիշտ ու սխալ իմանա, բայց եկեղեցի կոդերը այսօր հասարակության մեջ լույս աստվածաշունչ քարոզելն է։ Փոխանակ դու գնաք կրոնավորական ծիսակատարություններ անեք եկեղեցում, մյա ցույց տվեք ոնց պիտի սիրես մեր ձավորիդ, որնա ճիշտ ու որնա սխալը, արդյոք իրավունք ունեք դուք ձեզ դատավոր կարզեք ու հասարակությանն էլ հորդորեք, որ իրանք իրանց դատավոր կարգեն։ Բա տվեք այդ գիտելիքը, տվեք այդ դաստիարակությունը, հետո պահանջեք։ Շատ հեշտ է կառավարությունից միշտ պահանջել, միշտ կառավարությունից, ձեզնից պահանջեք, ձեր ընտանիքներում թող ճիշտ լինի։ Չի ստացվել, գոնե դու գիտես, որ դու քո հնարավոր ամեն ինչ արել ես, որ քո երեխեքին այդ ճանապարհից հետ պայես, չի ստացվել, գոնե դու հանգիստ ես, խիղճդ հանգիստ ա։ Եկեք փակեմ այս թեման, երկու բան եմ ասեմ ու միացնեմ կարծիքներ լսենք։ Ես ուզում եմ երկու կողմանի կարծիքները լսեմ, այս պլատֆորմը դրա համար, որ մենք քննարկենք, էլի, մենք էլ մի հատ հասկանանք, ինչ է իրոք կատարվում։ Ուրեմն խաղահրապարակների համար ասեմ, որ արդեն ոսկեպարում աշխատանքները սկսվել են։ Շատ շնորհակալություն եմ հայտնում Մարսպետին, Չոբանյանին, Տաուշի մարզին, որովհետև ինքը, ես իրան ուրեմն ասացի, որ մեզ վալենտիրներ են պետք, նույնիսկ այդ Իջևանում կատարվող այդ երևույթների ժամանակ ինքը ժամանակ էր գտել, կապնվել էր գյուղապետերի հետ եւ խնդրել էր, որպեսզի այդ հարցը կարգավորվի մեր համար, որպեսզի մենք ունենանք կամավորներ, որ մեզ կօգնեն։
Եվ մենք ունենք կամավորներ, որ մեզ օգնում են։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում նաև Ոսկեպարի գյուղապետին եւ Սարի գյուղի գյուղապետին։ Իրանք էլ իրանց կողմից շատ մեծ գործ են արել այդ առումով։ Ուրեմն հավաքել ենք մոտավորապես 10,000 դոլարի չափ, երկու խաղահարապարակներն էլ համարյա կառուցվում են։ Մենք մի քիչ ուրեմն գումարի պետքություն ունենք։ Էդ որ բերանը բացել եմ Աշոտյան եղել էլի, իսկականից։ Քյաչալը դեկալ ու Աշոտյան ստեղից։ Ուրեմն այնտեղ երկու հրապարակներն էլ կառուցվելու են, մի քանի 1000, երևի մի 3-4000 գումարի տարբերությունա, որ պետք է համ լրացնենք այդ, որտեղ ես նաև զեղչեր եմ բանարել, մենք շատ խոսացինք մի քանի տեղ, որպեսզի զեղչեր ունենանք, եւ դրա մասը կազմելու, ինչպես նաև կազմակերպչական այլ հարցերի համար, ինչպես այդ կարուսելները տանել, հասցնել սամանամերձ գյուղեր, ինչպես տեղադրել, ուրեմն բացման առողությունը կազմակերպել, երեխաներին ուրախացնելու համար փոքրիկ համեր կազմակերպել եւ այլն, մենք մի քանի 1000 դոլարի դեռ ուրեմն պետքություն ունենք, մոտավորապես 3-4000 դոլար, կոնկրետ թիվ չեմ կարող ասել, որտեղ դեռ չեմ ճշտել գները։ Եթե կարող եք օգնենք, երկու շաբաթ ունենք, 3 շաբաթ այդ գումարը հավաքվենք, ես ձեզ շատ շնորհակալ կլինեմ։ Եվ այս ասելով ուզում եմ շնորհակալություն հայտնել Սամվել Ղուկասյանին, Աննա Մուրադյանին, Խալացյան Արմենին, Ինեսա Վարդանյանին, Էրիկ Կիրակոսյանին, Քերոփյանին, աննը չկա, Ղազարյան Անահիտին, Էլենա Ղուկասյանին, հատուկ շնորհակալություն Սերգո Սաքանյանին, որը Գերմանիայից կապնվել էր իր Տաուշի մարզում իր գյուղի ընկերների հետ եւ խնդրել էր նրանց, որպեսզի գան կամավոր օգնեն Ոսկեպարում, որոնք նույնիսկ Ոսկեպարից կամ Սարի գյուղից չեն, հատուկ կամավորներն ուղարկել էր, որ մեզ օգնեն, շնորհակալություն դրա համար։ Վարդան Վարուժանովիչ, Մերի Սերգեևնա, Գոար Մաշիայևնա, Տիգրան Ռաֆայելովիչ, Սարգիս Լևոնովիչ, Էլենա Վաքիֆանովա, okay, Մարինա Քրիստաֆորովնա, Ջազմին Ասատրյան, որը միջոց չուներ մեզ ուղարկել այս գումարը, Հայկ Մանուչարյանը, որը նույնպես մեզ գումար է տրամադրել, շնորհակալություն, Հայկ Մանչարյանին ուղարկեց այս գումարը եւ Հայկ Մանչարյանը ինքը ուղարկեց մեզ այս գումարը, շնորհակալություն, այս այսպես ասած կամուրջը նույնպես ապահովելու համար, շնորհակալություն Ժազմինա ջան, Ալինա Գևորգյանը եւ Անահիտ Ռեհանյանը, եթե ինչ-որ մեկին մոռացա, ժողովուրդ ջան, չեմ մոռանա, մյուս անգամ անպայման ծրանը կասեմ, որ դուք նույնպես օգնենք ինձ ուղակի տեղյակ պահեք։ Ուրեմն շատ շնորհակալություն այս առումով բոլորիդ, որ օգնեցիք։ Ի դեպ, Սոֆի Լորենի դիմանկարը, որի մեջում դրել էի, որը աճուրդի էր հանվել, հենց այս նպատակով, նախնական գինը 300 դոլար էր, ուրեմն մեզ նվիրել սա Վարդան Հարությունյանը, իմ հետևորդներից մեկը, օրիգինալ Սոֆի Լորենի լուսանկարն է նրա օրիգինալ ստորագրությամբ, և տեղը եւ այլը որտեղ այն ստորագրվել կարող են տրամադրել, եւ մենք ունենք մեկ դոնոր Հիլդա Ալավերդյանը, որը 350 դոլար է տվել այդ գումարի համար։ Կա ինչ-որ մեկը, որ ավելի շատ գումար կնվիրի, հիշեցնեմ, որ այդ գումարները ծախսվելու են խաղահրապարակներ կառուցելու համար, միջև վերջին կոպեկ, այնպես որ դուք ձեռք եք բերում շատ հետաքրքիր մի արժեք, որը հետագան ավելի մեծ արժեք կունենա, և միևնույն ժամանակ օգնում եք նաև մեր խաղահարապարակներին։ Եթե կլինեն մարդիկ, ովքեր կունենան այս աճուրդին մասնակցեն, ես իմեջում նորից կդնեմ այդ նկարը, խնդրում եմ, մնացել է ընդամենը 4 օր։ Եկեք այդ նկարը ինչքան հնարավոր է բարձր գնով, ուրեմն ձեռք բեր ինչ-որ մեկը և ուրեմն կատարենք այդ աշխատանքը։ Հիմա ես ձեզ միացնում եմ կարծիքների համար, որպեսզի դուք պլատֆորմ ունենաք ձեր կարծիքները արտահայտեք, խնդրում եմ հայց ներկացրեք, հարցնում եմ միշտ ինչպես կարող ենք հայց ներկացնել, տակը, ուրեմն այս, ուրեմն էկրանի, եթե հեռախոսով եք, համբյուտերով չգիտեմ, այսպեսի մի երկու մարդու, այսպես ասած, նշան կա, մի հատը մեծ մարդ է, մյուսը ասես ռամկի մեջ փոքր մարդ է, ուրեմն այդ դրան կարող եք սեղմել եւ ուրեմն ձեր հայցը կներկացվի, խնդրում եմ ձեզ, ես ես շատ եմ խնդրում, իմ հետ հակառակ կարծիք ունեցողներին մի վարանեք, միացեք եւ ձեր կարծիք արտահայտեք։ Ես պատրաստ եմ ձեզ լսել։ Ես եւ բոլորս շատ ու շատ իր լսելու ենք ձեր կարծիքը, որովհետեւ ես իրոք կարողա ձեզանից ինչ-որ բան սովորեմ։ Ես էլ եմ, չէ՞, ես էլ եմ, մենք այնպես չի որ ես ամեն ինչ գիտեմ։ Ես էլ եմ ձեզանից ուրեմն սովորում։ Եկեք հիմա միացնենք Արմինե Փափազյանը ուզում միանալ, ցնենք կնոջ, տեսնենք ինքը ինչ կարծիքի է։ Եվ ես հավասար կմիացնեմ, եւ կանց եւ տղամարդկանց, խոստանում եմ։ Խնդրում եմ, make sure որ դուք ականջակալներ ունեք, որպեսզի չարձագանքի, եւ լավ կապ ունեք, որովհետեւ կապից շատ բան է կախված։
չստացվեց ուրեմն իրա հետ միանալ Արմինե Փափազյանի, Վարդան Հարությունյան, Վարդան Հարությունյանը ի դեպ հենց Սոֆի Լորեն նկարը մեզ նվիրողն է, շատ ուրախ եմ, որ ինքը այսօր մեզ միանում է, եկեք լսենք Վարդանին, բարև Վարդան ջան. Բարև երեկո, բայց չգիտեմ, ինձ չեք տեսնում, հա, երևի։ Չէ, ձեզ քեզ չենք տեսնում, մութատե, թե ինչա, չեմ իմանում։ Չէ, ինչ։ Այ, անջատվեց, Վարդան, հուսով եմ նորից կկարողանամ ձեզ միացնեմ, նորից հայց ներկայացրեք, ուրեմն լսենք Ռուզաննա Գասպարյանին։ Մարիա Տատկիսյանը գրում է, որ ինձ հետ համաձայն չի։ Ես շատ ուրախ եմ, որ դու համաձայն ես։ Նորմալ է դա։ Ես հարգում եմ ձեր կարծիքը։ Եվ եթե կուզենաք միացեք հիմա, հայց ներկացեք, իմանանք ինչի համար, ինչ հարցով դուք ինձ հետ համաձայն չեք։ Եկեք մի հատ ուրեմն նայենք այդ հարցին։ Ուրեմն Ռուզաննա Գասպարյանին չկարողացանք միանալ, Սոսաննա Ավետիսյան ձեզ միացնենք։ Այսօր ոչ մեկի չի ստացում միացնել։ Okay, հերթով գնում եմ Սոնա Գրիգորյան։ Ու որ այդ չստացվեց միացնելը, փորձեք մեկ անգամ երես հայց ներկացնել, կապը ուրեմն հաստատելով, որ լավ կապ լինի։ Բարև ձեզ Սոնա ջան։ Ահա։ Սոնան էլ ինչպես երևում է քնում էր, պարկած էր, չուզեցավ ուրեմն միանար, ահա, Ժորժան, եթե խոսելու եք նոր էլի հայց բանարեք, ոչ թե միացեք, հետո անջատեք, Գայանե Շահբազյան ձեզ միացնեմ, բարև բոլոր նոր միացողներին, երկու հոգի տեսնում եմ, որ ինձ հետ համամիտ են։ Գիտեք, սա այն հարցն է, լուրջ եմ ասում ժողովուրդ ջան, որ միակ արդիք չի լինելու հասարակությունը։ Հասարակությունը միշտ էլ բաժանված ալինելու, եւ կողմ եւ դեմ։ Նորմալ է սա, սա նորմալ, սա նշանակում է, որ մենք ունենք առողջ հասարակություն։ Ես ուզում եմ, որ դուք ուրախ լինեք դրա համար։ Դա շատ լավ բան է, որ մենք ունենք առողջ հասարակություն, լուրջ եմ ասում։ Եվ նորմալ է, որ ինչ-որ մեկի մեջ չի համաձայնվում։ Ես էլ նորմալ եմ ընդունում։ Մենք որ ազատ արտահայտեք ձեր կարծիքները։ Էլի չի ստացվում միացնել։ Գերաս Ավետիսյան։ Գերասին միացնենք։ Ես գիտեմ, որ Գերասը իմ հետ համակարծիք չի լինելու։ Ես արդեն իր նկարի ֆրեմից տեսնում եմ։ Բարև Գերաս ջան։ Ողջունում եմ համայն հայությանը։ Քրիստինե ջան, շատ բաների քո հետ համաձայն չեմ։ Ահա, բայց խնդրեմ մի փոքր երկար էլի, որովհետև դու շատ շուտ անջատում ես, ես ոնց որ չես թողում էլի մինչև վերջ խոսանք, մի քիչ սենց ասեմ, կենացները ոնց որ շատ խառնեցիր իրար, ասենք Ռոբերտ Քոչարյանը դե սատանա է, այսօր դրա մասին չենք խոսում, էլի, օրինակ ասենք ես այդ բռնություններին դեմ եմ, ասենք ահավոր դեմ եմ, էլի, տեսել եմ շատ տեսագրություններ, ասենք ոնց են մարդ սպանում, հա, իր ասենք այդ ուղղացության համար եւ այլ եւ այլ, իրոք դեմ եմ, էլի, բայց ասենք նայում եմ այդ բան այդ փչացածները ելույթներ են, մի հատ երիկ կա, բան կա եւ այլ եւ այլն, հա, դրանց շքերտներ ասենք, խոսքի դարերով, հազարամյակներով դրանք ապրել են, գիտենք, էլի, թագավորներ են եղել, առաջնորդներ են եղել, ասենք, այդ տեսակ խանգարված են եղել, հիվանդ են դել այդ ուղությամբ, չէ, բայց պետք չէ, էլի, ասենք, նախ եւ առաջինը, ասենք, այդքան դրա մասին խոսել, այդքան դրա մասին ծեծել, ջարդել եւ այլ եւ այլ դարձնել փաթաթան, էլի, հազար խնդիր ունենք, էլի, մենք այսօր հանրապետությունում, չէ, պետքա կառուցենք եւ այլ եւ այլ, հա, մեկ, երկրորդը, ասենք մարդիկ հելել են կարծիքներ են հայտնում, բարձրաձայնում են, ստորագրություն են հավաքում, հա, ինչու կառավարությունը հաշվետվություն, ելույթներ, բացատրություններ ազգաբնակցությանը, հա, քաղաքացիներին չի ներկայացնում, ինչի չեն ելնում, ասենք պատկան մարմինները ունեն եթերներ, չէ, հնարավորություններ, չէ, քաղաքացիներին ծանոթացնելու, քննարկումներ անելու ոֆիցիալներ, չէ, ինչի չէ, ինչ են լռում։ Ասենք այդ մի հարց է, էլի, օրինակ ինձ շատ է հետաքրքրում, ինչի են լռում։ Ասենք մեծ հաճույքով գլսեմ, էլի, այն մարդկանց, ովքեր որ ընտրվել են քաղաքացիների կողմից որպես ազգային ժողովի պատգամավորներ, չէ,
Թող մի հատ մեծ կլոր սեղան, չէ, հարցա, չէ, լուրջ հարցա, չէ, բավականին երկար ժամանակ ինչ որ sense ղժբժումներ ա գնում, չէ, մի հատ կլոր սեղան կազմակերպեն, մտավորականներ լինեն, հարգված քաղաքացիներ լինեն, հա, քննարկումներ կազմակերպեն, ինչու՞ չէ, երկու օրը մեկ, երեք օրը մեկ, ինչ որ ասենք ժամանակ տրամադրեն, ոնց որ լեզվին չեն տրամադրում, հեռուստալիքներին չեն տրամադրում, սերունդի դաստիարակությանը չեն տրամադրում այդ եթերները, չէ, ամեն տեսակ ասենք հիմար հաղորդումներ են շուրջօրյա տալիս, բայց ասենք այդ տեսակ բաներ չկա, համաձայն չեք իմ հետ։ Okay. Ես դեմ եմ իրանց ծեծելուն, իրանց հարգերից շպրտելուն, շատ տեսանյութեր եմ տեսել, էլի ասենք ահավոր, էլի որ մարդկային, ասենք դրանք դրանց պես հիվանդներ են, խանգարվածներ են, ովքեր որ դրանց ծեծում, ջարդում են, սպանում են, հա, նույն տեսակի ռուսական էս վերջում մեկին կար, մի հատ երիտասարդի 24 տարեկան այնքան ծեծեցին, սպանեցին, ես ասենք մեծ հաճույքով կարաբինս կվերցնեի, գնա այդ 6-7 հոգուն կգյուլեի գլխներից, որովհետև դրանք էլ պակաս այլասերված չէ, իշքան որ այդ հիվանդները, էլ այդ խանգարվածները, հա, բայց ասենք այս տեսակ քարոզ, այս տեսակ ասենք թույլ տալ, որ հելնեն ասենք շքերտներ անեն եւ այլը եւ այլը, դա էլ չեմ ընդունում, էլ չի կարելի, դա ավելի իրան սուսիկ քուսիկ, քանի որ ասի բուժեն իրանց, թույլ կտակ իմ կարծիքն էլ ասեմ, էլի որ քանի որ հարցրեցիք, համաձայն չեմ ձեր հետ, ասեմ համաձայն, իհարկե շատ բաների հետ ես ձեր հետ իհարկե համաձայն եմ, ես ասեմ համաձայն եմ, որ պետք է լինեն քննարկումներ, ու ես ինչքան տեղյակ եմ, ամեն օր լինում են այդպիսի քննարկումներ, հետո կառավարությունը ոնց որ ասած այն ոնց ասեմ, այն ծաներ են ուժնա, որ միշտ վերջում պիտի իրա խոսք ասի, ինքը միշտ պետք է լսի ինչ ա խոսում հասարակությունը, ու շատ լավ ա որ մենք խոսում ենք այս թեմաների շուրջ, իրանք լսում են մեզ ու անում են իրանք հետևությունները, եւ ես համոզված եմ, որ իրանք անպայման այս թեմաների շուրջ իրանք էլ հասարակայնական ուրեմն կլինի քննարկումներ, եւ որ ինչ որ ժողովրդի շահից ա բխում, հենց այդ որոշումն էլ ուրեմն կընդունեն։ Այս հարցում ոչ ասեմ don't jump to conclusions, մի անգամ էս վերջաբանին չթռնենք, էլի սպասենք, տեսնենք ինչ են անում նոր, որտեղ էս ինձ բանը, որ ասես դանդաղը կառավարությունը առաջ գնում, էսի մեկ, երկրորդ, որ ասեմ շքերտներին եմ դեմ, ի՞նչ շքերտներ, Հայաստանում ինչ որ շքերտներ են լինում, հոմոսե կարողա լինում են, ես տեղյակ չեմ, տենց շքերտներ լինում են Հայաստանում, չէ, նա երևի լավ չհասկացակ, էլի ես նկատում եմ շքերտներին, որ ասենք հիմա կամած-կամած կգնա այդ շքերտները, էլի դե գնա, եթե պետք է այս հարցը խոսքը դրանա վերաբերվում, հարգելի Գերաս ջան, որ մենք ենթադրում ենք, հասկանու՞մ եք, մենք ենթադրում ենք, որ sense որ գնաց շքերտներ ալինելու, հա, բայց չէ, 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 ինչի՞ ենթադրում, չէ, նայում ենք, չէ, Քրիստինե ջան, նայում ենք, ասենք նայում ենք այդ քայլերին, նրանց նայում ենք, նրանց ելույթներին, չէ, ասենք դրանից ենք հետևում, հենց այդ օդի մեջ որ ենթադրություն չենք անում։ Մի՛ հոմոսեքսուալիստ ու տրանսգենդերների ելույթներն եք ասում, որ նայում եք։ Իհարկե, իհարկե, ելույթները, քայլվածները, չէ, ասենք եղավ, չէ, դեպ որ մտան բանը ոստիկանություն, ինչ որ կռիվ սարքեցին, նույն այդ այգում որ իրանք հավաքվում են, չէ, ասենք ընդեղ ասենք ավելի ոնց որ սկսել են ավելի ազատ, բան, չէ, ասենք հա Հապաստուկ ելույթներ ասենք բանով է որ այդ ամեն ինչը սկսվեց հեղափոխությունից հետո, այդ այսպես ասած պրովոկացիաները, պրովոկացիաները բաց սկսվեցին, այսինքն ասածս ի՞նչ է, որ պետք է միշտ նայեք սրա տակ ինչ կա թաքնված, հիմա այդ տրանսգենդերները, հո ես չեմ, նայեք, ես դեմ եմ բռնության իրանց հանդեպ, ես իրանց չեմ արդարացնում երկու, եւ ես չեմ բացառում, որ իրանք կարան շատ հստակ դեր ունենան նաեւ հակա կառավարական տարբեր ակցիաների մեջ, ես դա էլ եմ ընդունում, ու նա մենք պետք է միակողմանի չխոսանք, ուրեմն այո, տենց բաներ կարա լինի, ես չեմ ասում, որ չէ, իրանց պետք է հնարավորություն տա շքերտներ անեն, չէ, իրանց պետք է որ պրոպագանդա, ես ուղղակի ասում եմ, պետք չի ենթադրություններ անել, եթե կունենանք փաստացի ինչ-որ երևույթ, եկեք սախս իրար հետ պայքարենք, բայց այսօր նայեք փաստացի, օրինակ Քոչարից, որ ասում ես խառնեցի կենացների իրար Քոչարան եւ այլն, որտեղ սա իրար հետ կապակցված է, սա խառնված աջասադալը արդեն միջև իմ խառնելը, օքեյ, հիմա Քոչարյանը այսօր ինչ Քոչարին բռնել են, չէ, այ որ գյուղում էր Գորիս Սիսյանի ժամանակ, հոմոսեքսուալներին բռնեցին, տպեցին, ծեծեցին, այս ժամանակը տենց բաներ լինում էր, բայց կարող է մամուլում չէր արցակում կամ չէր լինում ընդհանրապես, հիմա սկսվել է դրա մասին խոսալը, սա միտում ունի, հարգելի Գերաշ ջան, համաձայն չես իմ հետ։
Համաձայն եմ, իհարկե համաձայն եմ, գնամ, ոնց որ անցած տարի եմ գնացել, որ հանգած լինի, նորից գնամ, ասենք կանգնեմ մեր ազգի, մեր հիմնական, ասենք, ես էլ ձեր հետ, ասածս պայքարողների կողմին, առանց որևէ գրամ։ Հարգելի, դրամար եմ ասում, որ մենք պետք է նայենք սրատակը ինչ միտումներ կա թաքնված։ Պետք չի հասարակությունը, գիտեք, այնպես մի հատ բան է, որ եթե սկսվեց, չես կարա կանգնացնես։ Հիմա եթե այս ամենը ատելություն է քարոզվում, այս ամենը տակ հիասթափություն է քարոզվում, այս բավականին բարձր գաղափարի շուրջ, մենք չենք կարա սրա հետ խաղանենք, հասկանու՞մ եք, սա է հարցը։ Քրիստինե ջան, նայ որ ասում ես, չէ՞, կառավարությունը, չէ՞, ծանը բան, չէ՞, ես ոչ չեմ ասում կառավարությունը լինի քննարկումներ կազմակերպի։ Կառավարությունը այնքան գործ ունի անելու այսօր։ Ասենք արձագուրդ չպետք է գնա, պետք է շուրջօրյա աշխատեն մեր կու տարել։ Այն տարի 2008 թվին, որ համաշխարհային կրիզիս էր սկսվել, մեր տղաներից գնացել էին Կորեա, ասում եմ արդեն 2 ժամ ավել աշխատում են, ասում ենք խեք աշխատում, ասում աշխատում ենք մեր կառավարության համար։ Եթե 2 ժամը ծրի ավել աշխատում ենք, որ մեր էկոնոմիկան, մեր կառավարությունը ոչ իքան։ Մեր կառավարությունը պետք չի։ Հա, պետք չի մտավորականությունը, ասում եք, որ բար հանգարց անցավ այդ Ռեբիկոնը անցավ, գնաց, հա, իշքան դժվար կեղնի կանգնացնել։ Բա հերոստատեսություն կա, չէ՞, մտավորականություն կա, չէ՞, պետքա Հելեն ու պետք չի Նիկոլ Փաշինյանը գնա նստի այդ հարցով, ասենք քննարկում անի, չէ՞, նրանք թող երկիրը կառուցեն։ Բայց մարդիկ կան, ում գործիչներ կան, ում որ ազգը լսում է, հասկանում է, ընդունում է նրանց ասածները, չէ՞, չկան 20 հոգի հավաքվեն, նստեն, քննարկումներ անեն, այս տեսակի բանավեճներ անեն, ոչ թե ունենան, ասենք, 551 հոգի լսարան, այլ ունենան տասնյակ հազարավոր լսարան, որպեսզի մարդիկ տեսնեն, կարծիք կազմեն։ Դե հիմա անում են, նայեք դուք Գերազ ջան, շատ բաներ չեք տեսնում, իրանք իհարկե անում են, շատեր անում են փակ դռների ետևում, շատեր անում են այսպես հասարակական կարծիքներ լսելով, մեզ ասես նորմալ է, որ լինում է, ու լինելու է, ու էլի է լինելու, մենք էլ ենք ականատեսնում, երկու բան ասեցի, ներողություն, երկու բան ասեցի, ես ուզում եմ անդրադառնամ այդ հարցին, նախ դուք այդ խոսքի մեջ ասեցիք, պետք չի անթաց ծեծել, ծեծել այս թեման, բայց դուք զգացել եք, թավշա հեղափոխությունից հետո ովքեր են այս թեման անթաց շահ ավանդական ընտանիքներ, հոմոսեքսուալիստներ, ես չգիտեմ տրանսջենդերներ, ովքեր են այդ թեման անթա ծեծում, դու կարա՞ք ինձ մի հատ ասեք։ Դե պարզ ասենք, ինչ որ մասը, այն մասնա, որը որ ունի իր շահերը, հա, որ ասենք կոնկրետ անձիկ ասեք, կոնկրետ անկայունություն, չէ՞, թեման անթա ծեծում, ովքեր են այդ մարդիկ։ Դե նայ, Քրիստինե ջան, մի մասը, դա էնա, որ ասենք, փորձում է անկայունություն պետության մեջ մտցնի, հա, բայց մի մասն էլ ասենք հոգատար քաղաքացիներն են, ովքեր որ շարարկում են։ Շատ հոգատար քաղաքացիների, իրանք պրոպագանդայի ազդեցություն տակ, այո, իրանք հենց շահարկում են հատուկ միտումով հիասթափություն կառավարության հանդեպ, պարտական մեջ, մի ոպե ասեմ, եւ գաղափարի շուտ կոնսոլիդացում, գաղափարի շուրջ, եւ այս ամենը ունի հատուկ կազմակերպիչներ, Գերազ ջան, ես ու դու արի հարց ստեմ, ճիշտ խոսանք։ Բայց քո ցավը տան է, բայց ես ինչ եմ ասում, բայց ասեմ, ովքեր են ամեն անգամ էսի խաղար բան անում, այս թեման ծեծում, ձեր ասած խոսքի վրա եմ ասում, Աշոտյան, Շարմազանով, Արփենիկ, ադեկվատներ, մի հատ գեյ կարե, որ վիդեոն վելել է, բայց Քրիստինե Հալաջան ուրա, Գերազ Ավետիսյան ուրա, մնացած ուրեն, խի պետք է միայն իրանք ծեծեն, բայց ես դրա մասին եմ ասում, որ պետք է լինեն հանրային հարգված դեմքեր։ Այս մարդիկ իշխանության գլխին էին 10 տարուց ավել, այդ հո ծեծեին, սպասում էին հեղափոխություն լիներ, նոր սկսեն այդ թեման ծեծել։ Չէ, Ջիգար ջան, դրա մասին չեմ ասում, ես ասում եմ, բա մենք ունենք, բա այդ հանրային, ասենք, մեծ ծանր հարգանք վայելող մտավորականները, մեր ասենք խելոքները ուր են, որ պետք է իրանք էլ լինեն, որ հակակշիռ առաջանա, չէ՞։ Բացեք, չկա, մենք են խոսում, Պետրա։ Ցանկացած մարդ, նախ առաջին, իրան խելացի մարդ, ցանկացած մարդ, միչև մի հարցի շուրջ,
նստի քննարկումներ անցկացնել, քո ասած ծանրակշիռ մարդկանց մասին է խոսքը։ Նա է սովորական մարդ է, ծեր նման մարդ է, սովորական վիդեոբլոգեր մարդ է։ Ծանրակշիռ մարդկանց մասին է խոսքը։ Մշակութային գործիչներ, նախարարներ, կառավարություն եւ այլն։ Միչեւ իրանք նստեն ինչ որ մի հարց քննարկեն, այս մարդը պիտի մի հատ ասի, այս պատերազմը պետք է ինձ կրվեմ, թե՞ չէ։ Սրա այս պատերազմի վտանգները տենց ահա սարսուռ են լինելու, թե՞ չէ։ Արդյոք ես կարողանալու եմ կանգնեցնեմ այդ վտանգը, թե չէ։ Ու եթե ինքը նկատի, որ ինքը չի կարողանալու, որսի իրոք, այսպես ասած, ազգի կործանման, երկրի կործանման, երկիրը տանելու հարց է դառնում, նոր ինքը կհելնի իր ցանը խոսքը կասի, ես համոզված եմ դրանում։ Ու տես դեպքեր եղել է շատ, քաղաքական ակցիաներ եղել են շատ, քննարկումներ եղել են շատ ու շատ բաներից մենք ազգովի այսպես ասած հետ ենք կանգնել, որ ճիշտ աղե կամ օրինակ հողեր հանձնելու թեման, որ ոնց մենք կարողացանք կանխենք, որ որոշված ու հաստատված էր շատ ուրեմն կազմակերպությունի կառավարության Ադրբեջանի Ռուսաստանի կողմից այդ մակարդակով, բայց մենք կարողացանք կանխենք։ Հիմա հարցը ձեզ լինի, բա Գերաշ ջանենի է, որ այս ամենի ինչ որ ասում են, ինչի շուրջ որ ուզում են մարդկանց կոնսոլիդացնել, այն հայրենասեր ազգասեր մարդկանց, սա անում են միտումնավոր հատուկ կազմակերպած մարդիկ, որոնք 15 տարուց ավել բերանջորած նստել են, հիմա շահադիտական նկատառումներով օգտագործում են մարդկանց կոնսոլիդացնելու գաղափարի շուրջ, որը ունի մի նպատակ՝ պարակտել հասարակությունը, հիասթափեցնել կառավարությունից, ես սերմանել ապելություն։ Հասկանում ես, դու պետք է նայես սրա, էսի ուրա տանում, ուրա տանում, եթե դուք հեռուն եք նայում, երևակայական երևույթներից մինգ եք, փաստացի այսօր արվող հանցագործությունների հետևից եք ընկնենք, որպես հասարակություն։ Լավ, որ այսքան ասենք, սենց շեղվում ենք, հա։ Իր կարծիքն էլ հայտնի, չթողի վերջում հասունանա, չէ՞ որ ասենք հասունանալուց հետո կարա ունենա դրա հետևանքները, դժվարությունները, հա, չպետք է թողնի այսքան հասունանա, ու ինձ թվում է, որ սխալ են անում, որ ասենք այդ իմ ասած քննարկումները ասենք չեն կազմակերպում, հանրության հետ չեն զրուցում, հանրության հետ չեն քննարկում։ Ինչը հարգելի, հարգելի Գերաշ ջան, հասունանա ինչը, կոնկրետ ինչ հասունանա, այն ասենք հիմա, որ ասենք խոսքի Աշոտյանը եւ այլ են թափթփուկները, որ ասենք փորձում են ինչ-որ բաներ պարակտել, միգուցե եւ կարողանան ինչ-որ բաներ պարակտել, ասենք Իջևանի պես դեպքեր լինեն եւ այլն ինչ-որ դեպքեր լինեն, հետո ո՞մա պետք ասենք այդ արունը, ո՞մա պետք այդ ծայրահեղ քայլերը, որ պետքա լինեն, ոչ մի քիչ, չէ՞։ Իրանց պետք է, չէ՞, մեզի պետք չի, չէ՞։ Հարգելի՛ս, իրանց պետք է դա։ Okay, բախեն թողում հասնի դրան, որ իրանց պետք է։ Բայց ո՞վ է թողնում։ Պետք է թողել, չէ՞։ Այսօր հասարակության մեջ անմեղ մարդիկ ընկնում են այդ ջրերը ու տանում են դրան, որովհետև իրանք իրանցով, ուրախալի եղի Գերաշ ջան, իրանք իրանցով չեն կարանալու դրան հասնել։ Իրանց պետք է շատ մարդ իրանց կողք հավաքեն, շատ մարդով իրանք կարան հասնեն դրան, շատ մարդիկ իրանց Աշոտյանի հետևից չի գնալու, Շարմազանովի հետևից չի գնալու, Քոչարի հետևից առավելևս չի գնալու, ասենք թե Իջևանի պես ծառահատման հետևից չի գնալու, մեծամասնությունը միշտ կողմա լինելու ոչ ծառահատմանը, իրանց պետք է մի հատ գաղափար, որ հասարակությունը միշտ 50-50 կիսում է, որ հասարակությունը միշտ կիսում է 50-50-ի ցանկացած երկրում, ցանկացած, ու շատի նայեք, էսի փորձոտ արված իրանք տեսակետ են վերցրել, իրանք երբեք ոչ մի իրանք չեն անում, այդ ինչ որտեղ արդեն էտի կատարվել է, իրանք այդ գաղափարը վերցնում են ու բերում են, որ իրանք իրանք ունեցած դիվիդենդները քաղեն, որտեղ փորձարկումների ժամանակ իրանք չունեն, իրանք պետք է հաստատի հաստատուն գործող մեթոդներ բերեն։ Հիմա ցանկացած կառավարության մեջ այս հարցը, այս ջենդերային հարցը միշտ պարակտում է բերում 50-50, իրանք ճիշտ տեղից են բռնել, հասկանում ես, իրանք որպեսզի կարողանան պարակտեն ազգը ու իրանք կողմը կոնսոլիդացնեն հսկայական ժողովուրդ, իրանք այսպես հարցը պետք, դու պետքա ոչ թե նայես այդ մարդիկ, որ գնում են այդ ուղությամբ, այլ պետքա ջոկես այն անհատներին, ովքեր էս մարդկանց առաջնորդում են այդ ուղությամբ, ովքեր են այդ մարդիկ,
Աշոտյան, Շարմազանև, Արփենիկ, որոնց մեղքին ու խղճին իրանց կառավարության, ապրիլյան զոհեր կան, մարտի 1-յան դեպքեր կան, հոկտեմբերի 27 կան, ադեկվատները, մեկը հելնում է հոմոսեքսուալիզմի դեմ, լրիվ համաձայն է, նայ, վիդեո է թողարկել հոմոսեքսուալիզմի, ինքը մեղավոր է հենց այդ նույն բանի մեջ, որ մեղադրում է ուրիշներին, մտ նայեք էլի ովքեր են այս ամենի հետ վկայում, Քրիստինե ջան, քո այդ լրիվ համաձայն եմ, նայ ացում, լսավեն, ասենք ացում, ես անվերապահորեն վստահում եմ Նիկոլ Փաշինյանի, վստահում եմ, դրանում հարց չկա, խնդիր չկա։ Նույնիսկ մի փոքր փագագից էլ բացեմ, ես հեղափոխության ժամանակ Մոսկվայում իր այդ հեռախոսով խոսել եմ երկու գրոպ։ Օքեյ, դա դրեցինք մի կողմ։ Բայց ես ասում եմ, ռեֆորմների ուշացումը դա մեր համար շատ ճակատագրական է։ Դե կարա ասենք խոսքի լիքը բաներ մտածենք, դե իրանք այնտեղ հասկանում են սա ամեն ինչ հասկանում են, ճոգում են, բայց լիքը ռեֆորմներ կա, որ իմ ես ահա որ նեղ սրտում եմ, էլի լիքը ռեֆորմներ շատ են ուշանում, ահա որ շատ։ Համաձայն եմ, այդ հարցում ես քո հետ լրիվ համաձայն եմ։ Լիք խնդիրներ ունենք, չգիտեմ, դանդաղ ինչ որ բաներ կա, որ պետք ասենք շատ արագ-արագ այդ հարցերը պետք է լուծել, էլի քանի ձգվում է, այնքան համը հլնում է։ Ես այստեղ ասեց, որ 10% ժամանակ ունեմ, Գերաշ ջան։ Հիմա ես քեզ անջատ եմ իմանալ, լսենք։ Ուղղակի ես քեզ մի բան եմ ուզում ասեմ, որ իտոգում մենք պետք է նայենք այս ամենը ուրա բերում, ոչ թե վաղը ուրա բերելու, այլ այսօր ուրա բերում։ Իսկ այսօր ես մենակ մի հատ ուրեմն ենթադրություն եմ անում, վերջնական, որ այս հարցը ինչպես ուրիշ պետություններում, այնպես եւ մեր պետությունում, բերում է պարակտման, բերում է կառավարություն հիասթափության ու բերում է ատելության քարոզչությանը։ Ես այս իրենքն եմ տեսնում, ու որպեսզի ապացուցեմ դա այդ ասածը, նայեք, կոմենտների մեջ հենց մեկը հենց նոր, այս նայեք, հենց նոր աշխովս ընկավ, Աշոտ Խանոյան ռեկորդսմենը, գրում է, որ կոմիտերին պետքա վառել։ Տեսնում եք, Չէ, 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 Աշոտը կարա խոսքի ասենք, ելնի հայատ, մի հատ է շուն սարկացնի։ Ասենք 100% վստահ եմ, այդ տեսակը ասենք հետա, էլի։ Ասենք ես իմ հայաթում հիմա շներ կան, ամեն առավոտ հելնում կերակրում ջուր եմ տալիս ես իրանց, ասենք ինչ որ ամողնաշարներ կան, որ կարող է հելնեն, իրանք այդ կյանքը չեն տվել իրանց։ Իրանց այդ կյանքը Աստվածն է տվել, իրանք իրավունք չունեն։ Վառեն, իրավունք չունեն։ Բախը եղերնի ժամանակ էլ ասենք թուրքը սպանել է, ասենք խոսքի հային, որովհետև ինքը հայ է եղել։ Այո։ Ես դրա մասին չեմ ասում։ Իհարկե դա ամողնաշար մարդիկ կարան այդ տեսակ բաներ ասեն, ասենք ես դրանց չեմ ընդունում։ Ես լրիվ ուրիշ բանի մասն եմ ասում։ Կառավարությունը լիքը բաներից շատ հետ է անցել։ Լիքը ռեֆորմներ շատ հետ է գցել։ Այո։ Դա իմ մոտ, օրինակ իմ մոտ ասենք դժգոհություն է առաջացնում։ Հարցը։ Որ ես ասենք իմ օրվա մի մեծ մասը ասենք նվիրում եմ, ասենք ես նորություններին անհանգստացած եմ եւ այլն ասենք, իմ մոտ էդի դժգոհությունը առաջացնում։ Այո։ Չի կարելի։ Ես պետք է համաձայնեմ հարցը։ Լիքը փոքր Փոքր ասենք կներեք, էլի արտահայտությանս, էլի կատնակերեր կան, ասենք, չգիտեմ, էլի ինչ որ sense մի քիչ էլ պետք է ասենք այդ թեորիաթիկը դնեն, մի քո մի քիչ պրակտիկներ դնեն։ Այստեղ ցանկացած մարդը կարա քեզ սատկացնի։ Սատկացնելու համար sense հստակ ինչ որ ուժ ու բան չի պահանջում։ Այստեղ սատկացնելը մի բուլետի հարց է այսօր։ Անենց որ էդի գլուխ գովալու բան չի, այս էլ քո նման մարդկանց տեղը չի։ Այդ քո նման մարդկանց տեղը այդ վառել, թափել սրան, ոչ էսի, էսա, էսի, հայ, էսի, կին, էսի, երեխա, էսի, հոմոսեքսուալ, էսի, չի իմ անդամալույց է ինչա։ Քո նման մարդկանց տեղը ադեկվատների կողքն է, ոչ էլ դուք նույն նպատակն ունեք։ Ինչքան կարա շատ մարդ վարի տակ։ Նենց որ այդ գլուխ մի գովա, որ ես կարամ սատկացնեմ, նույն հաջողությամբ քեզ էլ կարան սատկացնեն։ Դրա համար լավ կանես դու ստեղ մնաս, էսի քո թեման չի։ Ուրեմն ես մի հատ եմ կրկնում, ասենք Իմ կարծիքը, կառավարությունը պետք է կոնկրետ քայլեր անի, ռեֆորմները պետք է արագացնի, ու պետությունը տանի ուղիղ ճանապարհը, վերջ, որովհետև հասունանում են Ռուսաստանում, այսօր Մոսկվայում, ասենք, մեծ ցույցեր են հասունանում, Իրան, Ամերիկա, Թուրքիա, Ադրբեջան եւ այլն, շատ գլոբալ խնդիրներ։ Հա, պետք է ասենք շատ լուրջ մտածել։ Պետք է այս տեսակի, ասենք, այս տեսակի ցածր, sense plintus-ի
բաներով, ասենք, չզբաղվել, գլոբալ քայլերա պետք անել։ Այո, շատ շատ բաներում ուշտանում է, վաղը հանգարց ուշ չեղնի։ Այո, ես համաձայն եմ։ Ես դրան։ Մերսի Գերազ ջան, մի երկու օկու էլ միացնենք կներեք ես։ Այդտեսը երկար թողեցի քեզ, ինչպես որ խնդրեցիր։ Եղա, շատ շնորհակալություն կարծիքի համար։ Շատ լավ, շատ ձեռքերում համաձայն եմ քեզ հետ։ Օրինակ, շատ ճիշտ ուրեմն ասեց, որ այո, իհարկե, ծայրահեղությունը ծայրահեղություն ենք մենք ընկնում որպես ազգովի։ Այս ամենը իհարկե կարելի է կանխել ուրիշ ձևերով, բայց այս կոնվենցիայում մեկը նշել էր, ասում է, ջենդերային ոչ մի բան չի նշվում այդտեղ հոմոսեքսուալիստների մասին։ Ես համաձայն եմ, այնտեղ նշվում է կին, տղամարդ եւ այլն։ Եվ այլնի տակ շատ բան կարելի է հասկանալ։ Եվ այլն, ասենք, ես ինչպես արդեն ասացի Երուսաղեմից, այն մեկն էլ գրել էր, ինչպես պաշտպանենք, որ մի երեխանին չփչացնեն։ Երեխաներին որպեսզի չփչացնեն, պետք է պաշտպանենք իրանց ընտանիքում ավանդական գեղեցիկ ընտանիք ցույց տալով, հարմոնիա ցույց տալով։ Երբ որ տան տղամարդը հարգում է իր կնոջը, կինը հարգում է իր տղամարդուն, երբ որ երեխային հարգում են ընտանիքում, կարծիք են հարցնում, երբ որ եկեղեցին բացատրում է ճիշտ ու սխալը, երբ որ բացատրում է, թե Աստված ինչպես է ստեղծել մարդկությանը, որնա ճիշտ է եւ այլն, այդ ձևն պահում, որ երեխաները չփչանան, բայց դա նշանակում, որ այդպիսի փաստերի առաջ մենք չենք կանգնելու ու չենք ունենալու այնտեղ, որ ասենք լինելու այդ երևույթը։ Այդ երևույթը այսօր աշխարհում ամեն տեղ կա։ Մենք բացառություն չենք արգելներս։ Իմ ասածը սենի է, որ եթե այս կոնվենցիան պաշտպանելու է 60%-ից ավել մեջ հասարակության անդամներին, սկսած կանանցից վերջացած երեխաներով, ես ուզում եմ, որ այդ մարդիկ պաշտպանված լինեմ ու չեմ ուզում ենթադրություններ անեմ, որ վաղը գիտեք, էսի կարողա բերիս են շքերտին, երբ որ ես այսօր իմ աչքի առաջ ունեմ ընտանեկան բռնությունների լիքը փաստեր, ու ես այսօր ունեմ, գիտեմ, որ այս գաղափարի շուրջ կոնսոլիդացնում են ժողովուրդ, որպեսզի ատելություն սահմանեն մեկը մյուսի նկատմամբ, պարակտեն ու հաստատություն առաջացնեն իշխանությունից։ Ես նախդը թողած նիսա հետևից չեմ ընկնում, երբ որ նա կլինի, ես նրա դեմ էլ կպայքարեմ։ Իմ ասածս ընդհանրը սա է, որպեսզի ծայրահեղությունից ծայրահեղություն չընկնենք, հարկավոր է մշակել այլ մեթոդներ այդ արարքների դեմ պայքարելու համար։ Հարկավոր է կանխել բոլոր տեսակ ընտանեկան բռնությունները, որը հենց հիմքն է հանգստանում այսպիսի հոգեկան շեղումների, ինչպիսի սերիական մարդասպանների մոտ, հանցագործների մոտ, հոմոսեքսուալիստների մոտ եւ այլն։ Ամենը սկսվում է ընտանիքից։ Ուրեմն սոլյուշնը, սրա լուծումն էլ պետք է սկսվի ընտանիքից։ Մենակեք էլի մարդկանց միացնենք։ Վարդանին ուզում եմ միացնեմ, այդ Սոֆի Լորենի նկարի համար եւ մի բան ուզում ասի Վարդանը։ Բաղուր ջան, ես ուզում եմ իմ հեռախոսից չարջի դեմ։ Այ բարի Վարդան ջան, այ հիմա տեստում ենք։ Միացա, միացա, ստացվեց արդեն։ Շնորհակալություն։ Երկար չխոսեմ այդ ընդհանուր թեմայի, ով ուղղակի ուզում կարծես այդ ձեռքս եմ վերցրել։ Նկարը դες բոլորին ցույց տամ, որ հավատակ, որ սա իսկական է։ Նայեք ինձ սիրուն նկարա, ժողովուրդ ջան։ Ու այս նկարստանային ազնվորությունով ավելի շատ գումար կհատկացնեի այդ ձեր նպատակները իրականացնելու համար։ Այս պահին շնորհակալություն եմ հայտնում Հիլդային, որ արդեն $350 ուզում սրանտա, բայց հուսով եմ, որ 4 օր է մնացել, ինչ որ մեկը կփորձի Հիլդայից գողան այս նկարը։ Չգիտեմ, լսվում է թե չէ, կապոցը չի տալու։ Հա, մի խոսքով, ես 4 օր եմ մնացել, շուտ արեք։ Իսկան շատ ենք հալա։ 4 օր մնացել, ժողովուրդ ջան, 350 արդեն մեզ առաջարկող կա, ով է առաջարկում 400։ 400։ Հիլդային շնորհակալություն եմ հայտնում, եթե ինչ-որ մեկը չասի, սա իս նկարը հասնելու է իրան։ Եթե միգուցե առանց շրջանակի կուղարկեմ, բայց հաստատ կուղարկեմ։ Եղավ, շատ շնորհակալություն Վարդան ջան։ Կարծիքով բարի ձեր բոլորին։ Ուզում ես սկսես թե չէ։ Գիտեք ինչ, եթե ուզում եք, եթե կապված հենց այդ քաղաքական թեմաներով, մի 5-6 տարի առաջ Լեհաստանում էլի քաղաքականության հետ կապված տարբեր կամ ոնց ասեմ, ուզում էին, փորձում էին էլի վախացնեին ժողովրդին այդ գենդերները, երրորդ սեր, չգիտեմ ինչ, դա անցավ ու գնաց, որտեղ ընտրությունների նախորդներին էր, փորձում էին ինչ-որ մի ձևով մարդկանց մոտ խուճապ, վախ, չգիտեմ ինչ առաջացնել։ Դա, հա, այո, նույնն էլ եղել է Սորոսի հետ կապված, հիշում եմ մի 5 տարի առաջ բոլորը այդ թեմայով էին խոսում, բայց հիմա ոչ մեկ այդ մասին չի խոսում այստեղ Լեհաստանում։ Սորոսը, ինչքանով գիտեմ, մի ֆունդացիա կա ուսանողների հետ կապված, որը շատ օգնում է ուսանողներին ֆինանսապես, լավ ուսանողները, որոնք հնարավորություն չունեն սովորելու ու այդ ինչ-որ ֆունդացիան օգնում է այդ գումարներով։ Դա տեղյակ եմ, այսինքն տեղակը որն է, հետաքրքրվել եմ ուղարկի։
Իսկ ընդհանրապես միշտ այդ վախը, չգիտեմ, Սորոսը կամ չգիտեմ գենդերները, այդ իլերի միցակ արհեստական ձևով փորձում են միքի բաղկացած վախ առաջացնեն, որպիսի սև ուժերի իրան զարածը անեն, այդքան է։ Վարդան ջան, խոսա մի րոպե, չարջերս բերեմ, որտեվ զայրացքից ընկնումա։ Դու լավ է խոսալու, բան չունեմ, մի անգամ էլ ցույց եմ տալու, բոլորիդ բարի գիշեր եմ ասում։ Այդքան բան, այդքան շուտ։ Հա, այդքան բան։ Լավ, մնացեք, բոլորից բարևում եմ։ Եղավ, շնորհակալություն ուրեմն, շատ շնորհակալություն կարծիքի համար, ապրես Վարդան ջան, մի րոպե ժողովուրդ ջան չարջի դնեմ, ես հեռախոս, որտեվ ես ուզում շատ կարծիքներ լսեմ, շնորհակալություն Վարդան ջան, այո, Սոֆի Լորենի նկարը ժողովուրդ ջան, խաղապարապարակների համար, շուտ, շատ գումար, միջև 1000-ի հասցրեք ժողովուրդ, ախոտիլա չէ արցնենք, իսկան ժողովուրդը, 350 արդեն ունենք առաջարկող, ով կտա 400, ով կտա 450, խնդրում եմ, գրեք։ Եղավ Վարդան ջան, շնորհակալություն։ Բարի գիշեր։ Շնորհակալություն քո ամեն ինչ համար, որ օգնում ես մեզ, ամեն ձևով։ Շնորհակալություն Վարդան ջան, հաջողություն։ Ուրեմն Աշոտը այնտեղ ասում է, որ Եվալեն, Աշոտ ջան, ես քեզ ուզում եմ միացնեմ, էլի։ Մի հատ դու ինձ կարաս բացատրես, ինչի համար ես դու ուզում վառես այդպես մարդկանց։ Մի հատ խնդրում եմ, էլի, կարամ քեզ միացնեմ, դու հայտ ներկացու, ես քեզ ուզում եմ միացնեմ։ Ուրեմն ընդ մեկը գրել էր ինձ միացու Քրիստինա ջան, բայց ես ձեր նկարը չեմ տեսնում, դուք հայց չեք ներկայացրել։ Ուրեմն ուզում եմ կանանց միացնեմ մի քիչ, Անահիտ Մարտիրոսյան։ Քանի որ մենք երկու տղամարդ արդեն ունենք խոսել են, եկեք հիմա կանանց լսենք, մի երկու հատ կնոջ լսենք։ $400 մեկը տալիս է։ Ռուզաննան պատմում, ապրես Ռուզաննա ջան։ Կան ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, շնորհակալություն։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեր կարծիքը։ Այսօր շա ուրեմն Քրիստինե ջան, ես միշտ ձեզ լսում եմ, շատ ապրեք դուք, որ լավ բաներ եք անում։ Իմ կարծիքը նա է, որ ես դեմ եմ այդ մարդկանց, բայց դեմ եմ նրա համար, որ նրանք դուրս գան փողոց, երեխաները տեսնեն եւ այլը։ Իրանց տներում ի՞նչ ուզում են թողանեն, ոչ մեկին վնաս չեն տալիս, իրանք իրանց են վնաս տալիս, ինչ ուզում են անեն։ Հետո մի բան էլ, այդ Աշոտյան, Մաշոտյան, Շարմազ, Մարմազ, դրանք, որ հիմի տենց խառնվել են իրար, ստորագրություն են հավաքում, չգիտեմ, այն ժամանակ, որ իրան շեֆը ստորագրում էր, չեն կարողանում ասեն, մի ստորագրի, պետ չի։ Հա, այդ չեն կարող, հա մի խառնվել են իրար, չգիտես ինչի, ուզում են չգիտես ինչ անեն։ Այդ մարդիկ ուզեն, չուզեն, ամբողջ աշխարհում գոյություն ունեն։ Գոյություն ունեն այդ տրանսգենդեր են, ինչ սև շներ են, ա իրանց անկյուններում ինչ քակոտում են, ուտեն, ինչ գործ ունեք իրանց հետ։ Հետո մի բան էլ, այսօր ես լսել եմ բանին, Ստյոպա Սախարյան ելույթը, որ նա կարդաց, իրոք այդ մեր ժողովուրդը չգիտի այդ օրենքի, այդ ինչի մեջ ինչ ա գրած, ինչ չի գրած, որն է ընդունելի, որը չէ։ Ոնց կարելի է չընդունել այն բանը, երբ որ տղամարդը կնոջը ծեծում է, երեխան սենց նենց կամ այդ բռնաբարությունները, այդ օրենքը անպայման պետք է ընդունվի, բայց այդտեղ Ստյոպան էլ ասեց, որ մի բառ չկա այդ տրանսգենդերների մասին։ Այ մարդ, չեն հասկանում այս ժողովուրդը, ես չգիտեմ։ Բո ես օրինակ շատ դեմ եմ, ես իմ հետ մեկը աշխատում էր, ես նրա հետ չէի էլ խոսում, բայց ես նրան հո չեմ կարա սպանեմ, հո ես նրան չեմ ստեղծել, Աստված նա ստեղծել, ինքը պատասխանատու է Աստու առաջ, բոլորս էլ պատասխանատու ենք, այդ ցավը տանեմ։ Չի կարելի մի այդ մի քանի ապուշների պատճառով հենց օրենք չստեղծել, որ մարդիկ մեծամասնությանը, այո, մեծամասնությանը պաշտպանի, այո, ես միայն այդ եմ համաձայն, որ օրենքը լինի միայն, որ մարդիկ նորմալ հավասար ապրեն, իսկ այդ տրանսգենդերների օրենքը չստորագրեն, դա սխալ է, դրանք թող ապրեն իրանց համար, որ անկյունում ուզում ապրեն, այո, վնաս չտան, մեծամասնությանը վնաս չտան, Չերևան երեխաների աչքի առաջ, չքարոզեն իրանց այդ ապուշ բաները, ներեգություն 1000 անգամ, ինչ ուզում անեն,
ինչ ուզում անելով ում են պետք դրանք։ Ես դրանց շատ ատում եմ, չեմ սիրում ես դրանց իմիջայլոց, բայց թե հո չեմ էլ կարա ասեմ, բեր սպանենք։ Ճիշտ ասած, ես մի ժամանակ ասում էի, բենզինը լցրեք, բռները վառեք, բայց հետո մտածե չի ասում, ես ով եմ, որ այդպիսի բան ասեմ, կամ նրանց աստված աստեղծե էլի, կմեռնեն մի օր էլի, նրանք էլ մյուսներն են։ Այո, Անահիտ ջան, շնորհակալություն ձեր կարծիքը, ես հիմա ուզում եմ ուրիշ կարծիքներ միացնեմ, հիմա… Խնդրեմ։ Եղա, շնորհակալություն ձեզ, շատ լավ։ Անահիտ ջան, Անահիտ մայրիկը կրկնեցին, ինչ որ ես ասում եմ, ինչ որ ես ասում եի, այո, իրանց սպալիայի գործ չունեն ախպեր ջան, բերեն կդարձնեն հանրային, կքննարկեն հանրային, իսկ ես կոնվենցիայի մեջ սկիտենց իրանց մասին չի էլ նշվում, որ փորձում են այտենց ուրեմն ասեն, հիմա ասեմ, մի քան երկու հատ վառող թափող աստեղ հայտնվել, մի հատ տեսնեմ ստեղ վառող թափողներից ով կա, միացնեմ, Արմեն Հրաչի ձեզ եմ միացնում, որտեղ դուք նոր $500 տվեցիք մեր Սոֆի Լորենի նկարին, հիմա 550-ի եմ սպասում, ժողովուրդ ջան, տեսնենք, ուրեմն ստացվում է, որ եթե դուք, ուրեմն ձեր բետն եք անում այսպես ասած մեր ակցիային, դուք ավտոմատ կերպով միանում եք մեր եթերին, հիմա տեսնենք էլով այդ վառող թափողներից կտան մեզ $550 մեր երեխաների համար կարուցվող խաղահրապարակներ, հետո միացնեմ, որ իրանք վառ են թափեն եթերում, լսենք ձեզ, Գևորգ կա այստեղ, Աշոտ կար այստեղ, կտակ $550 երեխաների խաղահրապարակների համար, սպասում եմ, շատ լավ գործա դա, ձեր անունը միշտ կհիշվի որպես լավ մարդ, բարև ձեզ, լսում ենք ձեզ, որ երկրից եք զանգարում, կապը լավ չի, անջատվեց, Արմեն ջան, եթե կապը լավ եղավ, մի հատ էլ փորձեք, ես ձեզ կմիացնեմ, ուրեմն, հիմա տեսնենք, Սոնա Գրիգորյան ձեզ եմ միացնում, կանանց լսենք, Աշոտ ջան, ես չեմ զանգելու քեզ, դու պիտի հայց ներկայացնես, որ ես քեզ միացնեմ, բարև ձեզ, լսում ենք ձեզ, Սոնա ջան, ես շատ ուրախ եմ, որ կարողացա բախտ ունենալ ձեր հետ միանալ, ես էլ եմ համամի ձեր հետ, որ Շարմանազարովա, ինչ գրողությավա կամ Աշոտյանը, ամեն ինչ պատրաստ են անելու, որպիսի խոչընդոտ են Նիկոլին, դե պարզ է, իրան ժամանակ կույրացել էին, կոմիտետ իրանք տենց չէին գնում գալիս, չէին տեսնում էտ, այգում ինչ է կատարվում, բա այն ժամանակ ինչ չէին էլնում պայքարում, իմա են ասում, դու Նիկոլ, դու չես անում էտ, ինչ էլ Նիկոլի վրա են գցում, Նիկոլ ինչ պիտի անի, որ չի անում, կամ լուբոյ ցանկացած ծնող, ես ինքս երկու թոռնիկ ունեմ, մի հատ տղա, բայց ասեմ ձեզ, ես էլ չեմ ուզենա դրանց նմանները երեսին, ասենք Երևան, մարդկանց մեջ Երևան, որ ասենք չլինի իրանց նմանները, կան իրանց թող իրանց գլուխ առնեն։ Երևան, Սոնա ջան, մի հատ հարց տամ էլի, դուք Երևանում եք ապրում։ Այո, ես Երևանում եմ ապրում։ Դուք ականատեսեք եղել կանանց իրավունքների ոտնահարմանը, որպես կին։ Լուբոյ ցանկացած կին ինքն է իր պապկերը կերտում, ինքն է իր ապունքները, ով պիտի իրան, ինչ պիտի անեն։ Չէ, դուք գտնում եք, որ այսօր Հայաստանում կանանք ընտանիքներում ոտնահարվում են, այսինքն բռնության են ենթարկվում։ Չէ, ես չեմ կարա տենց բան ասեմ, Քրիստինե ջան, ես ինքս տուն ունեմ, ընտանիք ունեմ ու շրջապատված եմ նման մարդկանցով, ովքեր ապրում են նորմալ, այդ ինչ է, տղամարդիկ վայրենի է, ինչ է, առնում են պետնու անգնում կնան կնանիք հետ, ես մի քիչ պարզ եմ խոսում, բաց եմ խոսում, երևի այդ կուլտուրան են բանը, պարզ եմ ասում, ճիշտ եմ ասում, չեմ ուզենա, որ ես, եթե ես լինեմ մի քիչ թույլ, ասենք կարողա, չգիտեմ, որ կարողանամ առիթ ստեղծեմ, իսկ ծեցեն էլ եմ ասում իսկ ծեցեն։ Դուք կհիշեք Զարուհու պատմությունը, որ կեսուրու ամուսինը ծեցելով սպանել էին Զարուհուն, հիշում եք այդ պատմությունը։
Այո։ Այս վերջերս կարդացիք եթերում, որ պապը բռնաբարել էր իր թորնիկին։ Դրիտ էլ տեսա Խաչատրյանների մասին Մոսկվայից, որ աղջիկներին են դատում, որ սպանել են։ Դուք նայեք, որ ասում եք, ես տես բան, ես չեմ ասում, դուք ականատես եղել եք, թե չէ։ Ընտանիքներ կան շատ, օրինակելի շատ լավ ընտանիքներ են, ու շատ մեծամասնություն են այդպիսի ընտանիքներ, ես մենակ դրա համար ուրախ եմ։ Բայց այսօր ես Հայաստանում ինչքան ապրել եմ, ու ինչքան հիմա այստեղ են ապրում, ես գիտեմ, որ հայկական ընտանիքներում կինը ենթարկվում է բռնության։ Ես դա գիտեմ։ Ես էտի ականատես եմ եղել, լիքը պատմություններ եմ լսել, նայում եմ, տեսնում եմ, մամուլին հետևում եմ։ Այսինքն էս ինձ բանա, որ մենք ուզենք, չուզենք, փաստա։ Ես էտ էի ձեզ հարցնում։ Ես դեմ չեմ, կա շատ կան, որ ասենք, այսօր տղամարդիկ ոնց որ դիվանագետը լինեն, նստած կանայք են աշխատում, դա էլ ա գալիս ձեր ասացի։ Իհարկե։ Խոսքը չէ։ Այո։ Պաճառաբանում են տղամարդու գործի տեղ չկա։ Ինչի կանանց համար կա։ Այո։ Ես ինքս էլ 56 տարեկան կին եմ, միջև հիմա դա 8-րդ դասարանի համառային աշակութներից աշխատել եմ միջև հիմա ու աշխատում եմ։ Հիմա տենց է ստացվել։ Ես եմ աշխատում, տղես էլ է աշխատում, բայց իմ հարսը չի աշխատում։ Ուզում եմ ասեմ, ու մոտ ոնց է ստացվել։ Դեմ չեմ, կան շատ են, շատ են, չեն աշխատում ու մի բան է կին աշխատում է, դառնում է ասելիք։ Այո։ Լավ, եղավ, շնորհակալություն Սոնա ջան, շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շատ շնորհակալ, Քրիստինե ջան, շատ շնորհակալ եմ, շատ մեծ հետևորդն եմ ես, ունեմ էլ ձեր հետ ինչ-որ, լավ, մեսի։ Շնորհակալ եմ, որիս միացնենք տղա։ Համարք կարծիք։ Ահա, Էդգարն էր ուզում խոսար, ո Աշոտն էլ այմա տվեմ, երկուսն էլ միացնում եմ, եկեք մի հատ լսենք իրանց։ Բան չենք ուզում, քննարկում ենք, ռոբրո հարցնում է ինչ եք ուզում, չեմ ջոգում։ Բան չենք ուզում, քննարկում ենք, դուք էլ մասնակցեք քննարկություններին։ Ինչքան կարծիք, այնքան լավ։ Էդգարին չկարողացանք միացնենք, հիմա միացնում ենք Աշոտին։ Բարև ձեզ։ Քրիստինա, բարգում։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեր կարծիքը։ Ես անչափ շնորհակալ եմ ձեզանից, որ ամեն անգամ հետևում եմ ու միշտ անգամ ուրախ եմ ճիշտ քննարկումների համար։ Ես մի երկու հարցով պրոստը կարդացի, դե ինչ որ ես կոմիկների հարցերով, հա, ու ես ինչ որ արդարդում եմ, հաստատ ասենք ճիշտ եմ արդարդում, ու մի բան հիմա ասեմ, շատ կարճ տողով, երբ կոշիկի տակ խաչը դերի մեր ծաղիկ խաչը, ես 2017 թվին քննարկում տվի Երևանում, ոչ մեկ չքննարկեց, 17 թվի մեր ծաղիկ մեր խաչը դերին պատոշի, կոշիկի պատոշի տակ, որը ով դրեց, Թիվլիզում եմ ես այդ կոշիկները տեսել ու ջավախքի սաղետ վիդեոներն է կա, մենակ ջավախքը հանես քննարկման, բերի Հայաստան, ոչ մեկ քննարկման չտվին, միակ մարդներ, որ Նիկոլ Փաշինյան այդ ժամանակ ազգային ժողովի պատգամավոր էր, մարդի 1-ին 17 թվին հանդիպում եմ ունեցել Տաշիր Պիցաում, Աբովյան քաղաքում, ու այդ հարցը ինքը հաջորդ օրը ինքը բարձրաձայնեց ազգային ժողով, ու ասես մի հատ բան ասեմ, հիմա մեկի գլուխը ցավում է, ասում է Նիկոլնա մեղավոր։ Ներողություն, չենք վիճում, օքեյ, չենք վիճում, չենք վիճում, իհարկե չեմ վիճում, ես քեզի հարգում եմ, ես ոնց կարա վիճեմ, հետո ես եմ ասում, դուք եք լսում, երբ խոսում ենք իրար հետ, ահա, սենց լավ է, հիմա ֆիքսում ենք երկու բան, օքեյ, խաչը դնողը կոշիկի տակ չի եղել այս կառավարությունը, եղել է այն կառավարության ժամանակ, չեն եղել Հայաստանում, ուղղակի այդ ապրանքը բերվել է Հայաստան, ճիշտ եմ հասկանում։ Հա։ Ահա։ Բարձրաձայնող է այս հարցը եղել է Նիկոլ Փաշինյանը, ճիշտ եմ հասկանում։ Ապրեք։ Ահա, հիմա շարունակեք, հիմա ուշադիր լսում ենք։ Հիմա իմ ուզելը որն ասենք, ես ինքս, որ հեղափոխություն եղավ Մոսկվայում, միտինգը սաղդե գիտեք, միտինգը որ եղավ Եկեղեցու Հայատում, որից մեկի առաջինը ես եմ եղել, կազմակերպիչը։ Օքեյ։
Ես հիմա Հայաստանում եմ գտնվում, ես հեղափոխության ժամանակ ընդ զախուլիգանստվա դատվե եկել եմ։ Ստացը դվածը չաս պերվի, էդի կոչվում է զախուլիգանստվա։ Ես ներկայացնում եմ աշխարհի Գինեսի ռեկորդը։ Հիմա ադամներով ասում եք, մի հատ բարձենք էլի, այս հարցը ինչ կապ ունի։ Հիմա ձեզի մանրամասն եմ ասում, մանրամասն եմ ասում, Քրիստինե ջան, ես դեմից եմ գալի, որ մանրամասն ձեզի բացատրեմ, բարձրնի։ Ասենք ես հիմա քայլում եմ, ասենք Պրոսպեկտում, հոլանդացի ասենք տղաները աղջիկ, լրիվ աղջիկա կերպարով ասենք կանգնած են։ Էդի կազմակերպում այն մարդը կամ որ այդ կան բաներ, որ ասենք ամեն հարցում ուզում են կպնեն ասենք Փաշինյանի աշխատանքին։ Ես ուղղակի զարմանում եմ մեր հայ ժողովրդի վրա։ Հասկանում եք, ասենք քանդած տունը քանդես սարկես, ավելի հեշտ է թե թազա սարկես։ Իհարկե թազա սարկես, չէ՞։ Հիմա այն մարդը ասենք մի տարվա մեջ չի կարա էլի, մեր ժողովուրդը գիտես ինչ բնավորություն ունի, ասենք նստեք տունը, ձեզի կուրտկայա, ուտելիքա բերեն, ավտոն է տակներ տրեն, ասեք кайֆավա տեղեք։ Հիմա հարց, մի հատ։ Հիմա ասես մի հատ բան, նույն բանը գոմիկների հարցնա, կներեք էլի Քրիստինե ջան, գոմիկների հարցը։ Ես լիժը վառող եմ, այդ որ խոսում էր ագնոսներով այդ տղաը։ Հաստատ ինքը սխալ բաներ է խոսում։ Ես ինքս վառող եմ։ Ջավախքում 90-ական թվը սովետի ժամանակ sense մի հատ բան ասեմ, այդ որ ասում է Պապը Թորին կամ ես գիտեմ ինչ, այտենց խոսակցություն երեղե որ Պապը Թորին, այդ երեխուն ժողովրդի ամբողջ ջավախսաղը, ովքեր գիտեն թող բարձրացնեն, ամբողջ ջավախքի ժողովրդի դեմ կապեցին բենզինը, լցրին վարին, այդ ինչի համար, դրանից հետո ջավախքը դարձավ միասնական, ջավախքը դարձավ թասիբով։ Հիմա մեր հայ ազգը եթե թասիբա վայելելու Նիկոլ Փաշինյանի ես ծրագրով, թող բամբասանք չանեն, թող նման բան անեն, որ ժողով մեր երեխեքը ուրիշ կեղդերով չտաստիրակվեն։ Այսօր որի ծտը ռեկլամներ է դա։ Ստոպ, մենք պայմանավորվեցինք, մի հատ դուք եք ասում, մի հատ ես։ Խնդրում եմ, էլի ներս արեք, ձենս չբարձանա, էլի եթերը, որ ցենց զայն այսպես ասած պահանջ եմ ձեզանից, հա։ Ես քանի որ իմ եթերն է, ես էլ, չէ, ես ունեմ զայնի իրավունք։ Հիմա Խաչի պատմությունը այս ամենի հետ կապ չուներ։ Ես ձեր հետ համաձայն եմ, բայց դա ընդհանրապես դա կապ չունի, դա մեկ։ Երկրորդ, Հոլանդիայի գոմիկներ եկել են որպես տուրիստ կանգնեն հյուսիսային Պողոտայում։ Լավ, բայց հա, բայց մեզ ինչ, այս հավը տանե, մի հատ հարց էլի։ Ինք իր Հոլանդիայում, իր Սպայնայում գոմիկա, ինք իր այնտեղ որ իր հիմա իր Երևանում է գոմիկ, ոչ հարա։ Ներողություն։ Հիմա ասենք, որ արգելվում է այսինչ մարդկանց մուտքը մեր երկիր, ու դրանց հետո ասենք, որ մենք պահանջում ենք մեր ցեղասպանության բանի իրավունքները հարգեն, որ մեզ բան անեն, պատժեն չարագործներին, եթե մենք ենք խտրականություն դնելու այտենց հարցերում, մենք էլ ինչ իրավունք ունենք Թուրքիայից պահանջել, որ ինչի՞ չեք հարգել հայերի իրավունքները, ինչի՞ չեք իրաց բռնեխաչը մենակ նրա համար, որ իրանք հայ են կամ քրիստոնյա։ Դու ո՞նց կարաս ոտնա արես մեկ ուրիշ խմբի, ազգի իրավունքներ, բառես դրա համար, որովհետև ինքը հոմոսեքսուալ է ու ինքը որպես հյուր եկել է քո երկիր, քո երկիրը տեսնելու համար, ու հետո ասես պահանջես, որ պետք է հարգես իմ իրավունքները, չկա տենց բան, դա մեկ։ Քրիստինե ջան, ինքը չի եկել մեր երկիրը։ Մի րոպե։ Երկրորդ, խոսենք մանկապղծության մասին։ Հիմա որ դուք ասում եք, այդ պապը տենց արեց, մենք բռնեցինք, վառեցինք։ Հա, բայց լավ արեցի։ Լավ արեց։ Բռնությանը բռնությունով պատասխանելը լավ բան է։ Եթե այդ մարդուն հիմա բռնեիք դատեիք, օրինակ նստեցնեիք բանտ մի 20 տարով, որ ինքը ժամանակ ունաներ, 20 տարի տանջվեր, այդ իր համար ավելի լավ կլներ, քան դե միանգամից բռնել բառը ռոպեական իրան են աշխարհ ուղարկել։ Կարմիրկովը Կաշնիչի փոխի։ Ինչ երկու հնարավորությունից, մեկ հոգեպես տանջվելու հնարավորությունից, երկրորդ մեղանչելու հնարավորությունից։ Ես իմ ասածս այն է, որ մարդհասպանություն միակ տարբերակը, որ ես համաձայն եմ մահապատժի հետ, այն էլ մահապատժի հետ, էս այդ հանգիստ քնցնելու ոնց որ ասում են դրա հետ, այդ ենա, երբ որ սահմանադրական իրավունք է խախտվում, երբ որ մի ամբողջ ազգի իրավունք է ոտնահարվում, միակ ու դավաճանություն ալինում, ասենք հիմա մեկը դավաճանի մեր զինվորներին տա թուրքի բերան, ու ասենք հարավոր զոհերը լեն, ես համաձայն եմ մահապատժի, դատ ու դատաստանից հետո մապաջի, միակ տարբերակն է մնացած դեպքերում ես դեմ եմ վառել, կրակել, սպանել, չգիտեմ ինչ։ Նայ, այսօր
հոմոսեքսուալիստների մեջ շատ մարդիկ կան, որոնց կյանքի վերջին շրջանում դարձի են գալիս, մեղաչում են ու լիքը լավ բաներ են անում մարդկության համար։ Ես կարամ լիքը տենց օրինակներ բերեմ։ Հիմա որ դուք այդ մարդկանց բարեք, դուք զրկում եք իրաց այդ հնարավորությունից։ Հիմա այդ մանկապիղծ, ես չեմ արդարացնում մանկապատվությունը կամ հոմոսեքսուալիստը, դուք սխալ չհասկանաք, բայց կան մեթոդներ, պատժիչ մեթոդներ, որ պետքա լինի հասարակության կողմից ընդունված եւ պետքա լինի չընդունված։ Եվ կան, եթե մենք խոսում ենք իրավունքների պաշտպանությունից, որպես ազգ, նաև ցեղասպանության մասին է խոսքը։ Մենք իրավունք ունենք խտրականություն դնել մենք այլ ազգի կամ մեկ այլ խմբի իրավունքների վրա։ Այլապես մենք հիպոկրատ ենք։ Հասկանում եք, թուրքերն էլ հիմա ասում են, դու որ տենց, հա, մենք էլ հայրենի սպանել կդրի իրան քրիստոնյա են։ Հարցը սպանել, հարցը դե գիտես որնա։ Ո՞նց կարա երկու տղամարդ մտնի եկեղեցի, ասենք երկու տղամարդ մտնի եկեղեցի ու ասենք ստանա բան ամուսնության փսակատար։ Բայց եթե այսօր Հայաստանում կա այդ երևույթը, մի հատ ինձ այդ ասեք, էլի։ Դու որ ասես։ Հերթո որ ինքը մտցնում է, ո՞նց, հենց հիմա առաջ անգամ ուզեցան չկարեցան։ Ո՞վ։ Ո՞վ։ Ինչ իմանամ, որ իմանամ մենա վիզը կդ կոլորեն։ Ո՞նց ես ասում, որ տենց երևույթ կա։ Այս այս ազգի փորձանքը։ Ասում են հենց հիմա ներկա այս խոսակցությունը, որ պետք է ինչ որ հրաապարակում քայլեն։ Ես որ մեկին բռնեցի, վիզը ջարդելու եմ։ Ո՞վ ասում։ Ժողովուրդը։ Ո՞ր ժողովուրդը։ Մեր հայ ժողովուրդը։ Սիրված հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը։ Ես հայ ազգը սիրում եմ, ես հայ ազգը պաշտում եմ, բայց հայ ազգից մեջ այնտես կապիկներին սատկացնում եմ։ Հերթով ենք խոսում։ Փաստեր դու ինձ պիտի տաս հիմա։ Օքեյ։ Ժողովուրդը շատ հեշտ ամիջ քսել ժողովրդի վրա։ Օքեյ։ Ժողովուրդը միշտ կրկնում է այն, ինչ որ ասում է եթերում։ Օքեյ։ Ինչ որ ասում է եթերում։ Հիմա այս պահի դրությամբ այդ շահարկումները տանում են կոնկրետ մարդիկ։ Կոնկրետ մարդիկ են այսօր ասում, որ հողերը հազնում են, կա տենց բան։ Չկա, ոչ կարա տենց։ Մեր առաջի մարդը մեր լեգենդացը։ Դուք հա ու չե պատասխանեմ հարցնում, էլի ձեզ։ Այսօր կոնկրետ մարդիկ ասում են, որ պետքա լինի պարադ Հայաստանում։ Կա տենց բան։ Եղավ էլ պարադ։ Դե փալաստներն են ասում, այդ 10 հոգում մենք հաշվի չենք առնում, Քրիստինե ջան, դրանք մարդ չեն։ Եթե մի մարդ, եթե մի հայ կարա նման բան ասի, ուրեմն մարդ չի, ուրեմն ոչ է լսելու, ասենք, ցանկություն կունենաս իրան։ Լուրջ մարդկանց մասին է խոսքը, որ ու ոք արած լսի։ Անուններ ասեք։ Լուրջ մարդկանց անուններ ասեք, որ տենց հայտարարություն են արել, փաստացի, որ այսօր պարադա լինելու, որ այսօր տղեն տղու դերը բռնած մտելիա եկեղեցու, եկեղեցին իրաց օրնելա Հայաստանում, Հայաստանում։ Չի պարադա դրա եկեղեցի մտնեն։ Ովքեր են այդ մարդիկ։ Կարա փողոցում քայլեն։ Եթե եղավ նման բան, Քրիստինե, ես ձեզի գերելու եմ։ Նայ, փողոցում 1000 ձևի մարդ կարա 1000 ձևի քայլի։ Այդ որ այսօր մտնում ես այս։ Ես չեմ թողա։ Մերոպե։ Աղջիկը նա։ Ես իմ անգերոջ չա։ Ես հարդը չեք թողում խոսանք։ Ներողություն։ Դուք ինչ չեք թողում խոսանք։ Դուք ինձ պատասխանում եմ ձեր հարցին։ Դուք ինձ ասում եք, որ այսօր տղեն տղու ձեռը բռած կարա քայլի։ Այսօր այդպես մտնում, աղջիկը տղու դիրքը նստած իսկականից մեծ ասակների համար կինո են ցույց տալիս։ Իրականում շատ լավ են անում, աղջիկ տղա ինչ ուզեն անեն։ Խոտական տղուն չի անում։ Մենք ներողություն, ուրեմն նորմալ է, որ ասենք այդ բաները երեխեքի ներկայության բան է, բայց տղեն տղու ձեռը բռնած այդ նորմալ չի։ Այդ նորմալ չէ։ Հաստատ։ Այսինքն նորմալ է, որ աղջիկը տղու հետ կամ տղեն աղջիկը հետ ինչ ուզենան անեն մասայի առաջ, դա նորմալ է, բայց մարդկանց առաջ չեն անում, այտենց չի ելում։ 10-ը որ չասի, 11-րդը հանի կոշիկը բերան եք կողի։ Հավատաց եք ինձի։ Չեն անում, ես։ Որտե՞ղ Հայաստանում, եթե իմ աշկը տենա, բերան եք կողեմ կոշիկս։ Լավ։ Դա ուզում հասկանամ, դա նորմալ է ձեր համար։ Նորմալ է այս երևույթը։ Ե աղջիկ տղա զույգը նորմալ է, բայց ո՞ր ժողովրդի դեմ։ Աղջիկ տղա զույգը նորմալ է, Աստված տվել է Ադամ եւ Եվա։ Ոչ թե դավել երկու հատ Ադամ։ Լրիվ համաձայն եմ։ Այս Աստվածաշունչ կարդացեք, եթե օրը շատ չէ, երկու թեր, մնացածը ձեզ բաց կլինի։ Մի օպե, քին տղամարդ, ես հասկանում եմ, բայց գույցուն մի հասարակական էթիկայի կանոնադրություն, ըստ որի պետքա չքարոշություն չիրականացվի հոմոսեքսուալիզմի, ապրեք շնորհակալ ազատ բարքագծի, որ այսօր հստակորեն այսօր Հայաստանի փողոցներում լինում է կնոջ եւ տղամարդու միջեւ։
Ես ցիտեռնակաբերդի այգին գնացեք, կներեք արտա։ Դուք մեր այգում տեսել եք նման բան, Քրիստինե։ Պարզապես հայտարարեք։ Քրիստինե, դուք մեր այգում նման բան տեսել եք, հարց եմ տալի։ Ինչ։ Ձեր ասածը մեր այգու Հայաստանում տեսել եք նման բան։ Այո։ Բան նկարեք մի հատ քսեք սայթ, ուրիշ բաների նկարում մեք սայթ։ Աղջիկները, տղաների, գոքին նստած, ուժամերին, երեխաներին։ Ինչ եք նկարել։ Փաստով նկարեիք։ Ինչ։ Դուք միշտ բարձրացնում եք, ես ձեզ հետ միշտ նայում եմ, եթե ուր ուրախանում եմ, հպարտանում եմ, որ ասենք։ Բայց քիչ եք նկարել, որ հիմա ասենք, այդի որ քցես, մեկին որ անես, մյուսը չի անում։ Քիչ եք արել։ Ո՞նց, ինչ անեի։ Գնացի ասի ինչի։ Փողոցում տեսա նստած անույն բանն անում, նկարել ասեի, որ սաղ աշխարհը տենա, ոչ թե մենակ մենք։ Ես նայեք, ես ընդհանրապես տենց բան է, չեմ նկարում։ Ես անձնական privacy-ն Դե միե բարձրացնի այդ ցավը տանը, չի կարելի։ Ես անձնական privacy-ն հարգող մարդ եմ, ես այդպես բանը չեմ նկարում գցում եթեր, եթե նկատած կլինեք, օքեյ։ Նախ առաջին հերթին ես կարող եմ մոտենամ, մի բան ասեմ, ասենք երեխեք կան այստեղ, կամ եւալեն եւալեն, բայց այդքան է։ Իմ ասածը ուրիշ բան է, հարգելիս։ Եթե հասարակությունը մերժում է այդ ձև բաները, հասարակությունը պետք է մերժի նաև այսպեսի բաները։ Դուք ասում եք, չեն անթունվածը, նա չէ։ Նրան դրա համար վառել է հասնու, իսկ դրա ոչ մի բան։ Ես այս եմ ասում, այստեղա այդ աբսուրդը, էլի, հասարակության։ Այստեղ այդ աբսուրդը, եւ ընդհանրապես ես դեմ եմ մարդկանց վառելու։ Այսօր մարդկանց վառել։ Ես ձեզ հետ համամիտ եմ, հիմա լսեք մի բան ասեմ։ Դուք ասում եք, չի ասենք, տղա աղջկա մեջ ասենք գիրգա թռի։ Բան չունեմ ասելու, բայց մեր Հայաստանում ես հենց նման բան չեմ տես։ Մեր ազգը ամենա թասիբով ազգն է, հայ ազգը, ու քրիստոնեությունը ամենաառաջի կրող ազգն է։ Մեր թասիբի շնորհիվ այսօր հեղափոխություն տեղի ունեցավ, ու հաստատ ես մի տարի է Հայաստանում եմ, ես քայլում եմ, անեն չի որ չեմ քայլում։ Ես ված բան չեմ տես Հայաստանում։ Եթե տեսնեի ամենաառաջին, եթե դուք չեք նկարի, ես կնկարեի, հավատացեք։ Բայց ես չեմ տես, մեր հայ ազգին քան լավն է, դրա համար ես ինձ թե լավ եմ զգում։ Տես մի տարի, ես 5 տարի դեպորտ եղել եկել եմ, 5 տարի, բայց ինքան լավ եմ զգում ես ինձ թե Երևանում, Աբովյանում, մնացած տեղերը։ Ես ինձ շատ լավ եմ զգում։ Բայց որ ասում եք մեր հայ ազգը Գյարգիս գիրկա թռնում կամ Գրգերա թռնում մարդկանց, ես չեմ տեսել։ Դե դուք տեսել եք, նկարեիք։ Ես որ տենամ կնկարեմ։ Հավատացեք։ Ճիշտն ասած, Հայաստանում ինչքան եկել եմ, ոչ մի իրար գիրք թռած կամ իրար ձերբռած հոմոսեքսուալիստ չեմ տեսել փողոցներում։ Ես տեսել եմ։ Ես էլ դա չեմ։ Ուզում ես վիդեոն ուղարկեմ հիմա ձեզի, ձեր էջին։ Նայ, ինձ վիդեոներ տեսել եմ, թեքել եմ վերեն։ Կոֆե շփելա վրես, դիշերվա 1000-ին։ 10 կոֆե շփելա վրես, իմացել եմ կիսլատայա։ Բա ասում եք, ես եմ պատասխան եմ տալու։ Ձեզ պետք է անջատեմ, մենք վիճում ենք անիմաստ բաների շուտ։ Չեմ վիճում, պրոստը չեմ լսում։ Դա դրում ա ձենդ։ Ուրեմն հանգիս լսեք մի րոպե, հա, խնդրում եմ։ Օքեյ։ Հարցը անձերի հանդեպ չի, որ դուք քցեք այդ անձին խայտարակեք։ Հարցը երևույթի մասին է։ Եվ հարցը ոչ թե ձեր մասին է, այլ ընդհանրապես այն մարդկանց, ովքեր ասում են այս մարդկանց պետք է վառես։ Ես հիմա ձեր հետ քննարկում եմ այդ հարցը։ Որ մենք ծայրահեղությունից ծայրահեղություն թռնող ազգ ենք, անձերին մի կողմ թողեք, փոքր մարդիկ են քննարկում անձեր։ Եկեք խոսենք գաղափարից։ Եկեք խոսենք երևույթից։ Okay. Հիմա ես ինքս դեմ եմ ցանկացած տեսակի բռնությանը միայն նրա համար, որ այդ մարդը չի համապատասխանում մարդու հանդեպ ունեցած, կյանքի հանդեպ ունեցած իմ չափանիշներին։ Okay? Ես բռնությանը դեմ եմ, օրենքին դեմ չեմ։ Նայեք, օրենք կարա լինի, որ պատիժ սահմանի նման մարդու համար, նորմալ մարդկային գաղափարների խելքի մեջ տեղավորվող կլինի ձերբակալություն, կլինի մեծ տուգանք, ես չգիտեմ, կլինի ասենք մտրակի 30 հարված, լավ, վերջի վերջո սենց ասենք, էլի, բայց վառել մարդուն, բայց սպանել մարդուն, մենակ դրա համար, որ ինքը տարբեր է կամ ինչ-որ մի հատ հանցանք արի, որ իմ տեսակետի մեջ չի համապատակվում, կներեք, ես ձեր չեմ կարող համաձայնվել այդ ուղղությամբ։ Ինչ առաջնակում մարդկանց կարամ վառեմ, մարդկանց կարամ սատկասեմ։ Սաղներ կարան, ես ասեցի արդեն, սաղ։ Կներեք, մի բան կարամ ասեմ։ Քրիստինե ջան, մի բան կարամ ասեմ, հումորային է, բայց շատ ճիշտ խոսքեր է, դի գյումրեցիք են ասե։ Գյումրեցուն ասում են, թե ինչու Գյումրիում մետրո չկա, ասում են, որովհետև չենք ուզում ամեն առավոտ գետինը մտածի այդ անգործի։ Հասկանում եք, դա թասիբի հարց է։ Հիմա ձեզի մի բան ասեմ։ Եթե որպես հայ դու իմանաս քո հայը,
Հո, հիմա որտեղ որ ապրում ես, ասենք ինչ որ զբաղվում ես, ասենք վատ շրջանով, էլի ասենք, դու քեզի վատ չես զգում։ Ասենք Հո, հայ մասին որ վատը խոսան, վատ չես զգում, լինելով դու հայ։ Այո։ Ու դու քեն եք դուրս ապրում, ես էլ եմ դուրս ապրում, ես գիտեմ, էլի այդ ասենք դրսի հայերը ավելի սպայկոտ են, այդ եմ ասում, էլի վատ եք զգում, չէ՞։ Հիմա նույն բանը է Հայաստանում, ա որ տենում ես հայի մասին քննարկում ա գնում վատ, մեր հայերը գիտեք ինչ խայսաթ ունեն, ասենք վատը շուտ են գերում, լավ բաները աշկաթող են անում։ Հիմա եկեք սենց անենք, որ ավելի խելացել է, միասնականը լենք, ոչ թե ես քեզնից բամբասեմ, դու ինձնից բամբասես, ես մյուսից բամբասեմ, միասնականը լենք, տենանք ոչ կարանք մեր երկիրը ծաղիկ դարձնենք, ոչ թե բամբասանգի երկիր դարձնենք։ Լրիվ համաձայն են, լրիվ համաձայն են։ Հիմա ինչ ես առաջարկում, համախմբենք այն գաղափարի շուրջ, որ պետք է հոմոսեքսուալիստերին մանկապիղծերի դնենք վառենք։ Չէ, չվառենք, աքսորենք։ Ինչ անենք, Ստալինը ասավ աքսորել։ Ո՞ր աքսորեն։ Ոնց որ մետրոում են, չէ, ասենք գետնի տակ մետրո ալում, այդ էս մի հատ խի բեռնավորները կարան բերդ ունենան, զոն ունենան։ Իրաս պատիժը գերեն զոնում, հիմա նայեք, մի բան ասեմ, մի բան ասեմ, բեռնավորները կարան գերեն իրաս պատիժը զոնում։ Մի րոպե, ինձ հավասար մի խոսեք, ես պայմանավորվեցին, չէ՞, մի հատ դուք, մի հատ ես, եկեք հարգենք իրար, հա, մյուս անգամ չեմ զգուշացի, սա կարմիր քարտն արդեն, կանջատեմ։ Ուրեմն դուք ասում եք, համախմբենք մի գաղափարի շուրջ, հարցնում եմ ձեր գրած կոմենտերի հիմա, որ այն հարցնում, փաստացի, որ գաղափարի հարցնում եմ, մարդկանց վառելու գաղափարի շուրջ, դուք ասում եք չէ, այսինքն նշանակում է, որ դուք արդեն համամիտ չեք, որ մարդկանց պետք է վառենք, ճիշտ եմ հասկանում։ Ավելի մեղ վերաբերվեցի, ավելի մեղ, ոնց որ զոն ալնում բռնավորների համար, տենց է զոնը լի դրանց համար, հասկանում եք, ավելի ավելի լավ կլինի, թողեթան իրենք ուզում են անեն, այսինքն մենք կարանք հիմա, ավելի մեղ վերաբերվեցի, ոչ թե ես որպես ջավախկա եմ բռնեմ սատկացնեմ, այլ ավելի վեր որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մեղ վերաբերվեցի, սարկենք տես մի հատ զոն, որ այդան իրանք իրանց կյանքով ապրեն։ Օքեյ, դա մեթոդն է, որ առաջարկում եք, բայց բառը չի, չէ՞, կարանք համաձայնվենք, որ մենք երկուսով հիմա գտնում ենք, որ պետք չի մարդուն վառել, համաձայն։ Եթե ես ասենք ես վերաբերվում եմ որպես ջավախցի, հաստատ վառող եմ։ Հիմա որպես դեզի հետ համաձայնվելով, դեզի հետ մեղ, Աշոտ Խանոյան, ես ներդանում եմ, համաձայնա, որ մարդկանց վառել պետք չի, որ կան ավելի մեղ մեթոդներ, որ կարելի է մարդկանց հնարավորություն տալու դաստիարակել, համաձայնվեցինք այդ հարցի շուրջ։ Քրիստինե ջան, ես հիմա նայեք, ես էլի ձեզ հետ դեմիցել եմ համաձայն, այսինքն բան չունեմ ասելու, բայց կա մարդու կարծիք, ցանկացած մարդու կարծիք, ասենք պետք է արդարդվի մարդը, եթե կարծիք չի արդարդվում, ուրեմն կարող է ասենք կամ խառնաշփոթվի կամ ինչ-որ մի բան։ Ես հիմա ասենք ձեզ հետ ասենք ինչու համար եմ ուզում եմ ձեր ուզած չափով ես էլ նույն բան մեղ վերաբերվեմ, հիմա նայեք, ասում եմ թող սարկեն զոն տենց, թող եթան ինչ ուզում են անեն, հասկանում եք իրար, բայց ոչ ժողովրդի դեմ, ոչ ասենք իմանանք, որ մի հատ կաբիկ, ես եթեր եմ նայում, մի հատ կաբիկ, ուրեմն 14000 դիտորդ ունեցեք, կներեք, էլի Քրիստինե ջան, այսօր ներկայացնում եմ հայազգ, հայազգ, ես ինքս Աշոտ Խանոյանը, տես դուք ասենք իմ անուն ազգանունը չգիտեիք, բայց ասենք ես ներկայացնում եմ իմ հայազգի դրոշն եմ բարձրացնում աշխարհով մեկ, ու էդի տված աստո շնորհք, որով որ ես իմ ստացել եմ իմ ընտանիքի շնորհքը, իմ դաստիարակությունը, ասենք ինձ չի թողում, որ ես թեման ասենք տարբեր տեղեր խոսվի, ինչու՞ Վրաստանում չի խոսվում, ինչու՞ Ադրբեջանում չի խոսվում, մենակ մեր Հայաստանում է խոսվում, որովհետև մենք միասնական պետք է ելնենք, որ չխոսվի։ Դուք իմ իրավունքները հիմա ոտնահարում եք, որովհետև դուք ինձ առիթ չեք տալի խոսալու, ու ոչ միայն չեք տալի խոսալու, դուք պարզ հստակ այո ոչ պատասխանի պատասխանը չունեք։ Ես էլ ձեր իմ պատասխանս ոչ նա բռնել, քերթել, վառել մի օկու, ու որ մնացածը տենա վախ ապրեն, վսյո, իմը մենակ է դա։ Բա որ իրանք էլ ելնեն, ասենք մեզի վառեն։ Ես սաղի դեմ թեչելեմ մենակով, լավա ես զովեմ, քաստե սաղ ազգս, լսում եք, այսքան բառը իմ խոսքերն ա, լավա ես զովեմ, Մոնթեի խոսքերից եմ ասում, քա սաղը, ոչ թե հայ ազգին թողաս, որ ասենք կործանվեն, ես այդքանը թեչանեմ,
Գիշերով տես ինչ եմ ասում, գիշերով թող ամենավերջի հարվածը ստանա Մաստո կողմից։ Լավա, ես զովեմ, քաստե հայ ազգը։ Արմեն, եթե թասիբով տեղակա թող իմ կողքին կանգնի վաղը հյուսիսային Պողոտայում։ Արդեն իսկականից կներեք ժողովրդյան, ինչքան փորձեցի համբերեմ, Աշոտ ջան, կներես, ել չեմ կարում լսեմ։ Դուք ուրիշ բան եք ասում, ընդհանրապես ուրիշ բան ա դուս գալի, դուք զանգել եք ինձի, որ արդարացնեք ինչի ա մարդու վառել արդարացված, փաստորեն դուրս եկա, որ այդքան էլ արդարացված չի, ուրիշ մեթոդների պետք ա գնալ, ես այդքան բան հասկացա։ Ես էլի եմ կրկնում, ես մարդու վառելու դեմ եմ, ես տերորիստ չեմ, մեր ազգը տերորիստ չի, մարդկանց վառում են տերորիստները, իգիլի տերորիստները, եթե ուզում եք կոնկրետ ասեմ ովքեր են վառում։ Կին եմ միացնելու, Աննա Գյուրջինյան, ձեզ միացնենք, երևի մի հոգու էլ միացնեմ, Ժորժան ու արդեն հերիկա։ Բարև ձեզ, բարև ձեզ, հրսում եք ձեզ, ասեք ձեզ արդյունքը։ Անգամ չպատկերացրի, որ միացնեք, ուղղակի այս ամեն ինչ այնքան հետաքրքիր է, իրանք միջև հետո ուր էին իրանք, կոմիկների այգին, լավ գիտեն, հենց քաղաքապետարանի դեմներ, բայց այդ ուր էին, մեկ զբաղվում, զբաղվելու է այդ հարցով, սուտ են ասում, էսի ուղղակի շատ հետաքրքիր է, Փաշինյանը ամեն ինչ շատ լավ գիտի, ինքը շատ խելացի տղա է, եթե պետք այդ օրենքը ընդունվի, ինքը պարտավոր է ընդունվի, այդ օրենքով շատ մարդիկ մի ինչ-որ բանի հասնելու է, օգնություն է գալու, այն աղքատներն այդպես, այն ուղղակի չեմ հիշում, մի հատ բան կար, հոմոսեքսուալիստ կար, որ եկավ երեխաների նականջների համար ապարատներ նվիրել, քանի երեխա ինչքան մարդու է դրա, որ օգտվեցին, ով բերես տվեց, բայց մարդ եկա բարեգործություն արեց ու գնաց, մեզի հիմի հետաքրքիր չէ ինքը ինչ անջատ ճիշտ նկատեց, այսօր մեր երեխանից հարյուրավոր երեխաներ այսօր լսում են մի հատ ինչ-որ հոմոսեքսուալիտի արած բարեգործությունով, հիմա կասեն էտի արելա, Սորոսի փողերն ա բերեցել լված է, որ մեր երեխեքին գոմիկ սարքեն, է Աշոտյան, Շարմազանով, մեր երեխեքի բերանց հաց գողացան, սաղ իրանց կառավարության ընթացքում, չեք ուզում բա խոսակ այդ երեխեքի իրավունքները իրանք ոնց են ոտնահարել իրանց կառավարության ընթացքում, այն հյուսիսային պողոտայի ընտանիքները, որ հանեցին շպրտեցին դուրս երեխեքին էլ հետները, բա չէին ասում այդ կառավարության ժամանակ էս երեխեքի էս կանանց իրավունքները ոնց ա ոտնահարվում, մսախ դարել են իրավունք պաշտպանող, հարցնեսի ա, որ հարցը ոչ թե կոնվենցիան ա ստեղ, այս սրատակ ինչ միտում կա, ուշադիր եղեք, մինգ եք այդ այսպես ասած ցանցը, թե դրանց հետո դուք ինչ կորոշեք, որն ա ձեր կարծիքը, հետը թողվում ձեզ թոմնա։ Հա, ընդստեղ մի հատ էլ տեսնենք, ու մենք միացնում, Արմեն Հրաչի, ձեզ մի անգամ էլ փորձեմ, նորից եմ ասում, ոչ մեկ թող չասի, որ իրան մեղքը մի քիչ ավելի քիչ է, քան մյուսինը, բարև ձեզ, լսում եմ ձեզ, Արմեն Հրաչի, մի հատ հարց, դուք եք չէ՞ մեջը նկարին $500 տալիս, ես եմ, օքեյ, կա այստեղ 550 տվող ժողովուրդ ջան, գրեք, խնդրում եմ կոմենտների մեջ, հիմա լսում ենք ձեզ Արմեն ջան։ Քրիստինե ջան, մենք էս խոսալով, էսի մենք քարոզում ենք, ոչ թե չնայած առաջինը պետք է ասվի, որ մենք սադիս չենք, մարդ չենք վառում, կամ ես ինչ անում, ու էլ զարմանում եմ մարդկանց վրա, որ խոսքի կարողանում են իրանց երեխեքին, ընտանիքին վերցնեն, գնան ուրիշ երկիր ապրեն, որտեղ որ հետ ընդունված է, բայց Հայաստանի վրով խոսում են վառել թափելուց, ու այս խոսակցությունը անիմաստ քարոզա, ոչ թե ինչ-որ մի հատ քննադատություն կամ ավել լավը կարևոր բաներից խոսանք։ Այո, համաձայն եմ ձեզ հետ։ Քրիստինե ջան, ես ճիշտ ասած լրիվ ուրիշ թեմայով էի զանգել, ես կուզում եմ վիդեոներ ուղարկել մի քանի հատ խաղահրապարակների հետ կապված բաներ են, էլի ասենք շատ էժան ու որակով սպորտային բաներ են կսարկվեն, ուրիշ երկրներում են, հա
Այդ ռաստամոշ արդեն ճշտել եմ, ավելի ժան գներով երկար եմ դրսից բերեմ, բայց ռաստամոշկեն մեկ էլ այդ հարցերը լրի շատ շատ թանկ անստում, հետաքրքրվել եմ հաստատ էդի կրկնակի երակի դինանստում։ Չէ, ես հսա կուղարկեմ կտենաս Քրիստինե ջան, էդի ընդեղ տեղում սարկելու համար է։ Մի հատ ուղարկեք, մեկ էլ որակով, ասենք մետը մեր երկրում շատ շատ դե որակը ընդեղ արդեն մեր սարկելուց է կախված, վարպետը Հայաստանում կա, վարպետներ ունենք, սվարկի գործ է, բայց շատ հետարկիր սպորտային բաները։ Ուղարկեք մի հատ, ուղարկեք ինձի, ես կնայեմ անպայման։ Ես կուղարկեմ ձեզ, ուղակի ես ակին սպասեցի, շարժվեց էլի, դրա համար կանգնել էի, որ խոսենք։ Ոչինչ, խնդիր չկա, մեկ ուրիշ անգամ էլի կմիացնեմ ձեզ։ Եղած է, հաջողություն։ 550 տվող ժողովուրդ կա մեր Սոֆի Լորենի նկարին, գրեք, խնդրում եմ, կոմենտի մեջ։ Հիմա այստեղ շատ են ասում, շատ այս թեման ծեծվեց, ժողովուրդ ջան, այս թեման բերում են մեզ, հրամցնում են, զորովից, զորովից, ինչ հեղափոխություն է եղել, առաջին օրվանից այս թեման չեք զգացել, ոնց է դարել մամուլի ուշադրության կենտրոնում։ Ես էլի եմ կրկնում, որտեղ շատ երկրներում, աշխարի շատ երկրներում այս թեմայով շատ հասարակություններ են պարակտել իրարից, որպեսզի կարողանան ավելի հեշտ իշխեն։ Հայաստանը սրանից բացառություն չի, փորձված մեթոդա աշխատել է ուրիշ երկրներում, փորձում են աշխատացնել Հայաստանում, սրատակ կան կոնկրետ մարդիկ, կոնկրետ ուժեր ու հետապնդում են կոնկրետ գաղափարներ, ոնց որ Սորոսի թեման են անդադ բերում, աշխվցնում, նույնը սա է, և սա էլ եմ ասում մտածածին երևակայական, մարդկանց մեջ պանիկա առաջացնող, մարդկանց ատելության հրահրող թեմաներ են, որի ուղղվածությունը միտումը միայն մարդկանց պարակտելն է, և ինչ որ մի մասայի այս գաղափարի շուրջ կոնսոլիդացնելն է, որի նպատակը լինելու է, նորից եմ կրկնում, իշխանության դեմ արված տարբեր քայլերին ժողովուրդ ապահովելը, որպեսզի եվրոպական երկրներում ցույց տան, որ տեսեք ինչքան մարդ կա դժգոհ այս հարցից։ Իսկ մենք լինելով ավանդական երկիր, բնականաբար իրանք ունեն այդ պոտենցիալ, այսպես ասած, հաջախորդությունը, որպեսզի հավաքեն այդ ժողովրդին։ Իմ ասածս մենակ էն է, որ ուշադիր եղեք, ցանկացած ամեն ինչի տակ ուշադիր եղեք, ով ինչ միտքա հետապնդում, ով ինչ գաղափարա հետապնդում։ Եվ այս կոնվենցիայի մասին մենակ կարամ ասեմ են, որ սա կանանց և երեխաների պաշտպանության համար է։ Ես դա էլի եմ ասում, չտեսա երրորդ անձանց վերաբերվող, երրորդ սեռին այսպես ասած վերաբերվող կոնկրետ նշված ինչ-որ մի քայլ, և երկրորդ, միջև էդ իրենց ասած այդ այսպես ասած ազգակորճանիչ երևույթները գա հասնի Հայաստան, դրա համար մեր նման մոնոջեն հասարակության համար տարիներ է պետք, հարյուրավոր տարիներ, որտեվ մենք ազգերից բաղկացած երկիր չենք, մեր մոտ տարբեր հավաքտես բարկացած երկիր չենք, մենք մոնոջեն երկիր ենք, մեզի տեղաշարժեն հետ ուղությամբ էլ եմ ասում, հարյուրավոր տարիներ է պետք, իսկ դրա կանխարգելիչ քայլերը նորից եմ ասում, սկսվում է ընտանիքից և սկսվում է եկեղեցուց, միջև կառավարության ու օրենքներին հասնելը։ Մարդուն ավելի ճիշտ կլինի դաստիրակես, քան թե օրենքով պատժես։ Եթե ամեն ընտանիք իր երեխային դաստիրակի, օրենքը ստիպած չի լինի այդ մարդկանց վերցնի տանի կալանատուն և կալանքի դաժան օրենքներով իրանց վերադաստիրակի։ Ասածս սա է։ Ուրեմն սկսենք այդ փոփոխությունը մեր սեփական ընտանիքներից, մեր սեփական երեխաներից, ցույց տանք նրանց մեր ավանդական գեղեցիկ ընտանիքները ինչպես են լինում, ինչպես են մեր ավանդական գեղեցիկ ընտանիքներում կնոջը հարգում, կնոջը պատվում որպես ընտանիքի մայր, որպես ընտանիքի սյուն, ինչպես են հնազանդվում ու հարգում իրենց տան տղամարդուն, իրենց տան թագավորին, ինչպես են սիրում, պաշտպանում ու հարգում իրենց ընտանիքի երեխաներին և նրանց կարծիքը, ինչպես են հարգում նրանց տաղանդները, առանց ստիպելու, որ դառնան բժիշկ կամ իրավաբան, թողնում են նրանք լինեն նկարիչ, լինեն երաժիշտ, լինեն պարող, լինեն իրանց տաղանդների, իրանց հետաքրքրությունը հետևից գնացող մարդիկ։ Եվ դրանից հետո միայն մենք նաև կարդալ Աստվածաշունչ, քանի որ եկեղեցին չի անում դա, դուք պետք է դանեք ձեր ընտանիքներում, որպեսզի ձեր երեխաները սովորեն ճիշտը, սովորեն աղոթել, սովորեն իմանալ ճիշտ ու սխալը, լույսը, որպեսզի իրանք աշխարհում տեսնեն այն խավարը, որ այսօր կլանում է ամբողջ աշխարհը, այն մեղքը, որ Սարդոստյանի պես բոլորիս գցել է իր մեջ ու այսօր ստիպում է, որ մենք ժամերով այսօր քննարկենք մի թեվա, որ ընդհանրապես այդ թեման չպետք է քննարկվեր, ավելի հաճելի կներ Աստծո թեման՝ բարությունը,
արատաձեռնությունը, սիրեր Միրզավորին այդ մտքերը, այդ գաղափարները քննարկվեր, քայլ այս տրանսջենդերների բանը, բայց մենք արդեն ենթարկվել ենք այդ խավարին, այսպես ասած, կլանել ադամես, ստիպած ենք լինում ինչ որ ձևով պաշտպանվենք։ Ասած էս է, եւ շնորհակալություն, որ ինձ հետ էիք, շնորհակալություն, որ նայում էիք, եւ շնորհակալություն, որ արտահայտեցիք ձեր կարծիքները, որոնց հետ ես կամ համաձայնվեցի, կամ չէ, որոնք դուք իմ հետ համաձայնվեցիք, կամ չհամաձայնվեցին։ Մենք բոլորս իրար հետ մի ընտանիք ենք, կարանք ունենք տարբեր կարծիքներ, կարանք ունենանք տարբեր քննարկումներ, միշտ հիշեք, որ ես բոլորիդ սիրում եմ, բոլորիդ հարգում եմ, բոլորիդ էլ պատրաստ եմ լսել, եւ հուսով եմ, որ դուք միշտ այսպես կմիանաք իմ եթերներին եւ կունենանք մենք տարբեր թեմաների հետ քննարկումներ։ Այսօր այսքանը, ցանկանում եմ, որ Աստված մեր երկրի խաղաղություն տա, մեր ժողովրդին իմաստություն տա, տարբերակելու վատ մարդկանց, որոնք փորձում են մեր ազգին տանեն կործանման, եւ մեր եւ Աստված մեզ հայերիս այս դարում միասնականություն տա, մի բան, որ այսօր մեր ամենամեծ ու հզոր զենքն է, ով որի դեմ այսօր շատ խմբեր աշխատում են, որպեսզի պարակտեն այդ միասնականությունը։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, հաջողություն ձեզ, բարի գիշեր եւ բարի օր, Սփյուռք։